Նայեք, այսօր ուզում ենք սարքենք X-իկ և 0-իկ խաղը։ Սցենարը էսա, բայց մի քիչ վիդեո։ Չէ։ Չէ, դե խաղացի, ահա։ Երեք հատ, ամեն շարքում երեք հատ գույները։ Ահա, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Տղեկ, երկու հատ տարբերակ ունենք, ճիշտ ես գալի։ Սպիտակ ու սև գույներով նստելացնի։ Ճիշտ ես գալի, բայց տղեկ, ես երկու հատ տարբերակ ունեմ արդեն։ Կամ ես setup game։ Setup-ը բանն է, էլի, նախնական են, որ դզմրտում ես, էլի, խոսքի, անի ստարտովի վիճակն է, որ դզում ես, որ խաղամ, խոսքի, էլի։ Տղեկ, հիմա այդ անտեր X-իկ 0-իկը քանի հատ ունի, 3-ը 3-ի վրա չի գնում։ Հա։ 3-ի վրա div-ը։ Ես 9 հատ div-ը, Գուրգեն ջան, կամ հատ-հատ պիտի բերեմ, ձեռով սարքեմ, HTML-ը սես կամ բան սարքեմ, կամ գնամ JS-ով for-ամ թափով լցնեմ։ Ես նախընտրում եմ JS-ով for-ալ, ախ։ Այսինքն մինչև Հա, մի խոսքի նայ, դե ես ասում եմ 9 հատ ախպերս, կարող է 16 հատ էր խոսք։ Տղեկ, նայեք, այսինքն հիշում եք մինչև այդ ինչ է ասում, տղեկ, ասում է ինչը ստատիկ է, ինչը հաստատուն է, սարքեք HTML-ում էլ մի ծանրաբեռնեք, չէ, եւ այլն, եւ այլն։ Բայց այս դեպքում ախպեր ավելի լավ է դու գնաս JS-ով անես այդ անտեր, ասեմ ինչի, Գուրգեն ջան, որովհետեւ եթե դիք վաղը մյուս օր մի հատիկ class ուզենաս ավելցնես այդ div-երի վրա, 9 հատը փառք է, տղեկ, շախմատի բանը պատկերացնում եք դա ասկեն։ Այդքան div-ի վրա, Վալեր ջան, դու գնալու ես class-ի անունը դզես կամ խոսքի բան անես, թազա class ավելցնես, չէ։ Կամ ինչ, ամեն սև սպիտակի համար մի հատ class ավելցնես, մի հատ հաջորդը, մի հատ ավելցնես, մի հատ, էդի մեր մանկապարտեզի խաղիկով էլի։ Հա՞։ Այսինքն տեսեք, տղեկ, ես ոչ չեմ ասում, ախպեր, լավ է, հա, ստատիկ HTML-ում գրես, էլ JS չի աշխատի, բայց տիկ ջան, JS-ը երբ որ աշխատում է, արդեն քեզ լիքը հարցից պրծստում է։ Վալեր ջան, դու մի տեղ ես գրում, մի հատ for ես գրում ու նույն կոդը։ Ինքը ասում ես, ախպեր, ես աշխատի 1-ից 9 անգամ, 1-ից 16 անգամ շախմատի բան եթե ունես։ Այսինքն տես, Վալեր ջան, ես եմ որոշում ինքը քանի հատ նկարի այդ նույնին։ Իսկ HTML-ում, այսինքն ես կարող եմ այս HTML-ը դատարկ թողեմ, Գուրգեն ջան։ Կամ լավ, արի մի հատ div սարքեմ, այս content-ը մեր option-ը։ Վալեր ջան, մի հատ արի բան սարքեմ, գրեմ playboard։ Ահա։ Всё, տղեկ, էս է ինձ պետք։ Մի հատ playboard ա պետք։ Ինչ եմ անելու, ախպեր։ Ես գնալու եմ, ասեմ constant playboard-ը հավասար է։ Document-ին մի հատ խնդրեմ, որ ըստ ID-ի բերի, տղեկ, չէ՞։ Էս ID-ն ոնց է, playboard։ Հա։ Վալեր ջան, եթե ես գնամ այստեղ 3 հատ ա, 4 հատ ա, տղեկ, օքեյ, լավ, ռազումնի ա, լագիշնի ա։ Այն ժամանակ մենք ի՞նչն էինք, Վալեր ջան, մենակ for each-ով ու append child-ով, կամ չգիտեմ, սենց ասած, այն HTML-ը, որ for-ով հավաքում էինք, վերջում ինները HTML-ով, մենակ այն դեպքում էինք անում, դե երբ որ ցուցակ ունեինք ու զանգվածից էր կախված։ Table ունեինք, Վալեր ջան, էլի զանգվածից էր կախված, որովհետև զանգվածում բան ջնջեին, պիտի նորից զանգվածից կախված նկարեին։ Ու ամեն ինչը կախել էինք տենց, որ ախպեր, զանգվածը ինչ եղավ, էդ էլ պիտի այն լինի։ Օքեյ, եղբերս, այդ դեպքը չենք է կարա դիտարկենք։ Այս դեպքում ստաբիլ գործողության հետ գործ ունենք, այսինքն ստաբիլ է HTML-ի, բայց մեկ հատ տիկ ջան, էլի գնացինք JS-ի տարբերակ։ Այսինքն JS-ը անընդհատ ստիպում է, որ դու իրան օգտագործես, հարմարություն է, ինքը պոլնի խոտ հարմարություն է։ Գուրգեն ջան, մի 9 հատ, 10 շախմատը քանի հատ ունի, տղեկ, որ 32։ 8-ի վրա 64։ 64 հատ, ախպեր, ձեռով հələ դի են div-երը խոսքի, էլի։ Էդ էլ քիչ ա սև ու սպիտակի համար դիու բան արա։ Համաց form option class պիտի ունենաս, սև ու սպիտակի համար էլ երկու հատ, մի հատ սևի համար, մի հատ սպիտակի համար։ Էդի հələ դու CSS-ն ես ասում, ես տեսքը հələ հեչ։ Քեզ լիքը ինֆորմացիա պետք պահես այդ div-երի վրա, ատրիբուտներ, որից կախված կարաս հասկանաս, դա D24-ն ա, թե ոնց ա, չէ, շախմատի բանով, A1, B1, խոսքի, կոորդինատ ա քեզի պետք։ Այսինքն կոորդինատ չունենք, ախպեր։ Հա, в общем, այդ կոպիտ ասած ֆորմի Նկարելուց մենք պիտի լայնությունը կամ երկարությունը հավասար ա պրինցիպի 30 պիքսելի, այդ 30 Գիտեք շախմատի քարը իմ համար, շախմատի դասկեն իմ համար ինչ ա։ Երկչափ ցիկլ։ Ի ուժի, այսինքն մի տողը, in 1-ից քանի հատ էր վերևի տողում, 8 հատ, 1-ից 8 մի հատ, չէ, 8-ը 8-ի վրա, մի հատ 1-ից 8 ցիկլ են ֆռալու общի տողերի համար, մի հատ 1-ից 8 ցիկլ են ֆռալու մեջի կուբիկները լցելու համար։ Եղավ քեզի երկչափ ցիկլ։ Եղավ որ ամեն ինչը տվել է։ Այ, աբես, իով ժիով։ Դու էդի փոփոխական է անում, Վալո ջան, հա, պրոստը մեծամասամբ տենց էինք։ Մեծամասամբ տենց իով ու ժիով ենք արել։ Գնացինք, տայք, playboard-ը, playboard-ը։ Իտոգում ինչ պիտի արվի, տիկ ջան, ես ոչ էս կողմ, ոչ այն կողմ, ալ քլիքի չեմ սպասելու, էլ ոչ Իվանի չեմ սպասելու։ Let in 0-ից մինչև 8։ Տղեկ, մի հատ մի հատ առաջարկ ունեմ, հիմա չգիտեմ, պիտի օգնեք ինձ հասկանամ ոնց է ճիշտ, ախպեր։ Ես սրան է վերաբերվեմ որպես տող ու բան, ոնց որ ոնց է շախմատինը, որ ասի իով ժիով անը։ Էս էլ, հա, օքեյ, ախպեր, կարող է 8-ը 8-ի վրա չի, բայց 3-ը 3-ի վրա է։ Տողի բան չկա ստեղ։ Դե էս էլ 3-ը 3-ի վրա է։ Հա, 3-ը 3-ի վրա, բայց ստեղ A ու B-ի բան չկա։ Կա, վերջում դու պիտի հաղթանակ արձանագրես, տղեկ։ Հա, դու բան կարաս։ Դու պիտի հասկանաս, արդյոք X էս անկյունագծով նույնն ա, թե չէ, կամ ուղիղ նույնն ա, թե քեզի էլի, Վալեր ջան, կոորդինատներ ա պետք։ Տղեկ, իտոգում շախմատն էլ, մեր ծրագրավորողների տեսանկյունից շախմատի բանն էլ, բորդն էլ, այդ տախտակը, և էս, Tetris էի ասել, էս X-ի նոլիկի տախտակը մեր համար ինչ ա, X և Y կոորդինատները։ Ունենք X-երի կոորդինատը, ունենք Y-ների կոորդինատը, всё։ Բա, չես իմա, թե ինչ կա ստե մաթի։ Երկու հատ թիվ է։ 0 1 1 0։ Ահա։ Տղեկ, այսինքն եկեք in 0-ից մինչև։ Վալեր ջան, պարզ ա, չէ՞, հələ որ։ Բանն ա, դիքը, 3-ը։ Ու i պլյուս պլյուս, всё։ Այս որ փոքր անենք, ինքը մենակ բան կա, 0-ն։ 0-ն, 1-ը, 2, ախպեր, 3 հատ եղավ։ Ահա, էդի տողերդ։ Տիկ ջան, արի մի անգամից մեջի for-ն է գրել։ Ահա։ Let։ Ախպերը, вообще արեք սենց անենք, էսի x-ը չի, եկեք x դնենք, որ մենք մեզի չխաբենք։ X ու y առանցքների մասին ա խոսքը։ Let y-ը 0, y-ը փոքր ա էլի 3-ից, տղեկ։ Y պլյուս պլյուս։ Պրծավ գնաց, այսքան բան։ Բայց եկեք հասկանանք էլ HTML-ը ինչ ձևով ենք ուզում սարքենք, տղեկ։ Հետո նոր կբերենք ցիկլի մեջ, հա։ Այսինքն ինչ ես, ես Վալեր ջան, սենց եմ պատկերացնում։ Էլի մի հատ div, կլասը row, տող։ Ու սրանից տիկ ջան, 3 հատ այսպես պիտի ունենամ։ 2, 3։ Գուրգեն ջան, ու մի հատ է պիտի ունենամ մեջը մի հատ ուրիշ div, կլասը հավասար է column, col։ Ահա։ Տղեկ, 3 հատ է սենց եմ պատկերացնում, ամեն տողի մեջ տիկ 3 հատ այսպես div եմ պատկերացնում։ Վալեր ջան, այսինքն տես, էս իմ ասած 3-ը 3-ի վրա տախտակն ա ստացվում։ Բայց ես մի չեմ ուզում էս ամեն ինչը HTML-ում թողեմ, տղեկ, ես դա չեմ թողել, հեսա ջնջում եմ ես էս։ Ես էսի գրել եմ, որ պատկերացնենք, թե ոնց ենք ստանալու, այսինքն, տղեկ, ես նրա համար եմ արել, որ մենք պատկերացում կազմենք, թե ինչ ենք ուզում JavaScript-ով ստանանք HTML-ում։ Այսինքն մենք պիտի Էսի քո X-ն ա, Գուրգեն ջան։ Մեջը ոնց որ push պիտի անենք Y-ը։ Y-ը պիտի սարքվի։ Y-ը է, աբրես, մոտ է։ X-ի մեջը պիտի push անենք Y-ը։ Ահա։ Հիմա պարզ ա, չէ՞, տղեկ, դե ուրեմն ջնջում եմ ես։ Վալեր ջան, պարզ ա, չէ՞, ջնջեմ ես մասը։ Ինչ անենք, Գուրգեն ջան։ Ես սենց եմ պատկերացնում, ամեն x-ի համար պիտի ստեղծեմ row։ Constant row-ն հավասար է document create element էր, չէ՞, տղեկ։ Create է, չէ։ Հա, էլի։ Create element ենք անում, մի հատ div։ Ահա։ Տիկ ջան, div-ին պիտի class list-ով class ավելցնենք, add անենք row։ Չէ, Վալեր ջան, այդպես չէի դրեն class-ի անունը։ Էս էլ սենց, եղբայր ջան։ Տղեկ, էս իմաստ ունի հիմա սենց դատարկ լցնել ինչ-որ միտեղ, թե լցնեմ իրա մեջի եղած չեղածն է, նոր իրան գցեմ playboard-ի մեջ։ Պատկերացրի՞ք ինչ եմ ասում։ Հիմա տիկ ջան, էսի դատարկ div-ը։ Հիմա ես դատարկ div-ը միանգամից push անեմ, append child անեմ, Գուրգեն ջան, playboard-ի մեջ, թե մի հատ իրա մեջի div-իկներն էլ լցնեմ նոր։ Արի, այսինքն div-իկներն է մեջին էլ լցնենք, վերջում սաղ կգցենք։ Ահա, row-ի մեջ, այսինքն ինչ եմ ասելու, ստեղ ինչ եմ ասելու։ Գուրգենյան, constant, col-ը հավասար է document create element div էլի, չէ՞, տղեկ, div չի։ Ահա։ Col-ին այս անգամ class list-ով։ Պտի add անեմ col։ Դա col կամ չգիտեմ ինչ ուզում ես կարաս տաս սրան։ Ահա, էս էլ սենց։ Եկեք հիմա մի հատ ստե մոմենտ կա, նյուանս կա։ Row-ի մեջ ամեն անգամ պետք է ստեղծածս col-երը ավելցնեմ, Վալեր ջան, թե չէ իմաստը կկորի։ Նայ ինչ արեցի։ Մինչև այս երկրորդ փոքր ցիկլը սկսել ես, ես սարքել էի դատարկ div։ Դատարկ div-ից հետո փոքր ցիկլում ամեն անգամ սարքում եմ պոճորիկ div, գցում եմ մեջը։ Ու տենց իրեք հատ պոճորիկ div սարքի գցի, սարքի գցի, սարքի գցի, ախպեր, ցիկլը պրծավ, ունեմ row, տղեկ, որի մեջ արդեն իսկ console-ով, եկեք մի հատ արդեն իսկ, տղեկ ջան, ես ունեմ իրեք հատ div։ Ուրա է անտեշ բան, առջևը բացի։ Բացում ենք կոնսոլը։ Էս ա, տղեկ, նայեք, արդեն պատրաստի կարկասս ունեմ։ Էս առաջի row-ն, մեջը իրեք հատ col-ով, էս առաջի row-ն, մեջը իրեք հատ col-ով, էս առաջի row-ն, մեջը իրեք հատ col-ով։ Տղեկ ջան, մեկը կայֆոտ բան է JavaScript, ես append child, էս DOM-ի էս էլեմենտ ստեղծելու ֆունկցիոնալ։ Գուրգեն ջան, ինչ մնաց։ Մնաց էս մեր սարքած row-ն, գցենք playboard-ի մեջ, չէ՞ տիկ։ Ահա, այս playboard-ի մեջ չէ գցի, Append child playboard։ Ահա։ Մենք իրեն վերևը պիտի անենք, չէ՞։ Ցիկլի, մեծ ցիկլի ամենավերջում։ Երբ որ իրա փոքր div-երը արդեն իրա մեջ է, եւ այլն, եւ այլն։ Դե по-любому, էս ինչ ասում, անենք նենց վերջ, Վայ, սխալ բան եմ գրել, ախպեր։ Row-ն պիտի գցեի։ Playboard-ի մեջ պիտի ավելացնեմ մեր սարքած row-ն։ Այսինքն նայեք, մատրյոշկի պես հավաքում ես row-ն, row-ն սարքել ես, row-ի մեջ գցի col-ը։ Row-դ պրծել ես, playboard-ի մեջ append child դրա row։ Push-ի պես մեթոդ ոնց որ լինի, տղեկ, ոնց որ push անես։ Ահա, մի որ մի երկու հատ CSS գոնե տված լինեի, եկեք col-երին, տղեկ, col կլասներովին, հա։ Հա, բա ոնց, get col-երին, տղեկ ջան, տանք board width-ը 60 պիքսել, height-ը 60 պիքսել։ Border-ը 1 պիքսել, solid black։ Գալիս ենք նորից obnovить ենք անում և ստանում ենք հետևյալ ապուշությունը։ Ինչի, տղեկ, որտեղ գալիս ենք body, content, playboard։ Ուրեմն իմ մոտ playboard-ում այս row-երին միգուցե պետք է ասեի display flex։ Բայց իրար կողք են տանում։ Հա, իրեք իրեք հատով։ Ամեն row-ն, ամեն row-ն, Գուրգեն ջան, որը ունի իրեք հատ էլեմենտ։ Վալեր ջան, պարզ է, չէ՞։ Ահա, էսը ձեզ շատ մոտիկ որ դա։ Տղեկ, այսինքն մենք մեթոդներից ինչ գիտենք թազա։ Վրոձի մի հատ append child գիտենք, մեկի մի հատ create element, ախպեր, բայց էլ ինչքան ֆունկցիոնալ ավելացավ ձեր մեջ տակ։ Տղեկ, մեթոդներ շատ կա սրան։ Ես կարամ կոպիտ ասած հələ մի 3-4 դաս ձեզ ինչ-որ սենց մեթոդներ ասեմ։ Բայց ես դրա իմաստը բացարձակապես չեմ տել, որովհետև հիմի append child թե insert before խոսքի, այսինքն տես ոնց որ pop-ն ու push-ը։ Հա։ Այսինքն կա, տղեկ, իմացեք, որ հաստատ, եթե կա append child, այսինքն վերջից ավելցնելը կա, նաև սկզբից ավելցնելը։ Հա? Այսինքն տեսեք, սենց նյուանսներ ա, որ չեմ էլ ուզում ասեմ արդեն, որտեվ էլ իմաստ չկա դրա։ Խնդրի մեջ կհանդիպի, տղեկ, իմացեք, որ կա, կգուգլեք, կգտնեք։ Հա? Այսինքն արդեն այդ մի քիչ այդ պերիոդից պետք է դուրս գանք, որ սաղ մեթոդիկները հատ-հատ ասեմ։ Ես ասում եմ ոնց որ գաղափարը, հիմնական մեթոդները, որ շատ-շատ է կիրառում, մնացածը արդեն դուք կիմանաք, որ հաստատ այդպես բան կա, խնդրի դեպքում չեք զարմանա, էլ։ Որտեվ եթե մենք սկսենք մենակ մեթոդ անցնել, առահատը տեղ կհասնենք, էլ։ Հա, սա մեթոդ ա, տղեկ, այդքանը մեծ մասամբ կարող է, ես էլ չեմ օգտագործել շատ-շատ են ինչ որ, ոնց որ իմաստը որն է, ես այդ ամեն ինչը բացատրեմ, որ խոսքի ես անձամբ չեմ օգտագործել։ Ես եթե 7 տարվա մեջ խոսքի պետք չի եկել։ Վագոներում թի մեջինը իմաստ չկա, սա նայում։ Ինչ անել։ Event-ի մեջի բաները։ Պետք է որ X, Y-ը բերես։ Իրականում այնտեղ էլ event-ն է ինձ պետք։ Ունի երկու բան։ Հա, մի քանի բան կա կարևոր, որ հա, սպეციფიկ խնդիրներ կլինեն, տրիկ, որ event-ից ձեզի շատ բան պետք կլինի։ Բայց մեծամասամբ հա կարող մի 4-5 հատիկ բան է, որ մատրից վրա կհաշվում է։ Հազարից մի անգամ մի հատ բան է պետք է, Նայեք, հաստատ պարզ է, չէ՞ ինչ արինք։ Վալեր ջան, չէ՞ որ սա ուղղակի X եւ Y առանցքներ են։ Ամեն ինչին այդ աչքով նայեք։ Նայեք, հիմա click event պետք է կախեմ։ Հարց տառագեզնատակի որտեղ կախեմ click event։ Լավ։ Ինքը պետք է հա, Համաձայն պետք է մեկը տանի, պահի ու click անի։ Համաձայն եմ։ Պետք է вообще, բան չէ, content-ի վրա։ Այսինքն playboard-ի վրա, հա։ Playboard թե content։ Չէ, content-ի դες ինչ գործ ունեմ, իմ խաղը տախտակն է ինձ հետաքրքիր։ Նայ, Գուրգեն ջան, այն խնդրի դեպքում, օքեյ, անդեմ կուրսորը մկնիկի, в общем, այդ անտերը պետք է անդադ շարժվի։ Այստեղ է իմ խաղը սկսում ավարտվում այդ անտեր բանի վրա։ Բենջամինի մեջը գրած չի, անշուշտ սովոր չի եղել, որ տնող ով է, դրա վրա կա։ Հեսա, ծնողներից մենակ բանն են բերել, տղեկ, նայեք, հեսա playboard-ն են բերել, Գուրգեն ջան։ Հա։ Add event listener click, event, տղեկ ջան։ Հա։ Console log event։ Տղեկ, խաղը ով է սկսում, X-երը թե Y-ները։ Էդի կախված բան։ Եկեք մեր մոտ, եկեք մեր մոտ որոշենք, որ X-երն են սկսում։ Այսինքն let in հավասար է 0։ Հիմա կասեք, լավ, չէ, սենց turn, չգիտեմ ոնց տնեմ անունը, в общем, your turn էլ։ Turn-ը 0 եմ դնում, հա։ Հեսա կասեք, բախ, 0։ Կամ կարամ 0 չդնեմ, true դնեմ, հեսա այսպես անեմ։ Turn-ը true է։ Տղեկ, այսինքն սրանից կախված, turn-ից կախված։ Բայց եկե պիտի փոխ։ Հա ջան։ Այս turn-ը։ Ինչի Իրականում, չէ, ինչի խաբեցի տղեկ, 0։ Հեսա ասեմ։ 0 տամ, 0 տամ, մեզի քանակ ա պետք հաշվել։ Տղեկ, ամեն անգամ, երբ որ մեկը click անում մեր board-ի բաներին, էլեմենտներին, call-երին, Գուրգեն ջան, ավելի ճիշտ, արի սենց ստուգենք, ասենք, եթե Վալեր ջան, event-ի target-ը class list-ով, չէ, Տիկ ջան, contains-ը անում, տենց չէր, contains էր, թե contains-ը անում call, ուրեմն մեր ուզած էլեմենտն ա, տղեկ։ Ինչի՞ համար։ Որ այդ ջոկի որ հասավ սահմանի, խաղադրում է։ Ինձ մի հատ բան ա պետք, քանի անգամ ես click արել call-երից։ Տղեկ, մեր խաղը call-երի վրա է։ Չէ՞։ Հա մի նայ, ստեղ նայեք հələ։ Խաղը որտե՞ղ է, ստես կուբիկների մեջ է, չէ՞, Գուրգեն ջան։ Կուբիկները ովքեր են, քո call-երն են։ Ես դրա համար ինձ մենակ հետաքրքիր է իմ call-երի վրա click-ը, Վալեր։ Այսինքն ես դրա համար եմ ասում, արդյոք event target, այսինքն ում վրա որ կդցրել ես, էդի call class ունի թե չունի, որտեղ իմ խաղը իտակում այդ կուբիկների մեջ է, տղեկ։ Ինձ մնացածը, Գուրգեն ջան, են row-մո, ինձ պետք էր պրոստը, կոպիտ ասած, շինարարական տեսանկյունից էր ինձ դրանք հարկավոր։ Հա՞։ Այսինքն իմ շինարարությունը դիվերը ճիշտ նկարելու համար էր, տեսքը ստանալու համար էր պետք ինձ, թե չէ որպես ֆունկցիոնալ ինքը իմ համար ոչ մի բան։ Դե, օքեյ, լավ։ Հիմա գրում եմ console log event target։ Event target-ը ով է, տղեկ, մեր call-ն է։ Եկեք սենց անեմ։ Գրում եմ constant target-ը հավասար է event target-ի։ Պահեմ սենց, որ ամեն անգամ չգրեմ event target, էլի։ Որտեւ հեսա իրան շատ ենք օգտագործելու, էլի, տղեկ։ Target class list ու console log target։ Օքեյ, գիտեմ արդեն ով ա, տղեկ, նայ, հերթով գիտեմ։ Հա, տղեկ ջան, գիտեմ ում վրա են click արել, Վալեր ջան, բայց դա այնքան քիչ ինֆորմացիա է, տղեկ։ Event-ը ստեցից չի փրկելու։ Event-ը չի կարա ձեզի ասի, ախպերս, X-երից S, S-ի, Y-ներից N-ի։ Բայց մինչև այդ խաղի հիմնական բուն լոգիկային անցնել, եկեք նենց անենք, որ պրոստը X-ն ու Y-ը բաները ավելանան։ Մեր նկարները, հա։ Ամեն անգամ target-ին, ավելի շուտ սենց անեմ, պետք է սարքեմ մի հատ image, չէ՞ տղեկ։ Image-ը հավասար է, Գուրգեն ջան։ Document, create element, Վալեր ջան։ Image, որտեւ այդ x-ն ու y-ը հո բան չի, հո չեմ հորինելու, պետք է նկար քաշենք, չէ՞։ Դա պրինցիպի կլորը սարքում, բայց x-ը դժվար է սարքում։ Հա, կլորը դե, բայց կլորը չի որտեղ ռադիուսը գտնեմ, որտեղ դա։ Լավ, արի գրեմ այքս էլի։ Տղեկ, հետաքրքիր է, չէ՞, այս խաղ-մաղերը, թե Պրոստը էլ հոգնանք ֆորմ սարքելուց կամ մեջի input-ների value վեկալելուց էլ մի քիչ էսենց ուրիշ բան անենք, որ չձանձրանանք էլ։ Ոնց էր ասում են, բանա, ախմախը կրթությունը նորաձև էլ։ Նորաձև բաներ ենք անում։ Էսի, տղեկ, ես X-ը գտել եմ, դուք չգիտեք։ Այս ոնց է, հաստ X-ը միշտ է լինի, Հելենա։ Թե չի լինի։ Էս ո՞ր ցույց տա։ Կարելի էր Google Fonts-ից վերցնել։ Icon SVG, որ SVG դրենք։ Թե SVG պետք չի։ Արա, գրել եմ նոլիկ։ Այս ինչ է։ Հա, իրաց մոտ ուրիշ անուն, հա։ Ինչ։ Էս է։ Է, ջղայնացել եմ, նոլիկը, всё, գտա մի բան։ Ինչ չի բայց։ Ահա, տղեկ, մի ձև ճարի։ Ճարել եք։ Երևի։ Հա, թեկուզ։ Ես նկարները սկսեցի իմ պապկի մեջ, որ հեշտ է։ Տղեկ, հիմա պետք է որոշենք, X-իկն ա թե նոլիկն ա։ Image-ը սարքել եմ, չէ՞։ Create element եմ արել, Գուրգեն ջան, image։ Հիմա ես պետք է ընտրություն կատարեմ, X-իկ թե նոլիկ։ Տղեկ, եկեք սենց անենք, եթե turn-ը, հերթը 0-ին, այսինքն, եթե զույգ ա, թո X-իկ ա լինի, եթե կենտ ա, թո նոլիկ ա լինի, հա։ Այսինքն պետք է ստուգեմ, Տիկ ջան, եթե turn-ը տոկոս 2, ասում ա, հետ են գնում հին ու բարի ժամանակներ, տոկոս 2, եղբայր, հավասար եղավ 0-ի, ուրեմն զույգ ա, Վալեր։ Ահա, image-ի src-ին կասեմ, որ հավասար ա իմ image-ների մեջից X icon, ես իմ ինչ ա, չէ, էսի չի, ահա։ Այդ առաջին X-ը պետք է դրվեր։ Հակառակ դեպքում, տղեկ, image-ի src-ին, չէ, հավասար է Գնացի, հավասար է image-ի մեջի circle.png։ Տղեկ, հիմա ոնց կարելի է այս ամեն ինչը կարճ գրել։ Ելնելու է, այլ փորձենք։ Գուրգեն ջան, խի ես բան արեցի։ Հա, բա image-ը տուր պտի, ով պտի, image-ի ով է։ Image-դ կարող է ուզում ես append անես քո target-ի մեջ։ Չէ, տղեկ, ով, Վալեր ջան, ով էր target-ը։ Քո target-ը քո call-ն էր։ Դու call-ի վրա ես կտստում, քո call-ի մեջ պիտի append child անես, չէ՞, այդ նկարը։ Ահա, աղվոր է։ Գնացինք ստուգելու։ Որ իմն էլ էր գեշ։ Եկեք լավ սաղ image-ներին CSS-ով տանք բան, width-ը տանք, օրա, image-ների width-ը տանք, խոսքի մի 20 պիքսել ծովը։ Ահա, լավ էլ եղավ, ախպեր։ Մի քիչ կմեծցնենք։ Նայեք տղեկ, հեսա, հա, բաժին մի քիչ մեծցնենք։ Ստեղ սպասի, 60 եմ տվել, կտամ 50։ 50 պիքսել։ Դες էլը center, մենտեր բան է, կարանք խորանանք, բայց սա չկա։ Հա, ցեկս։ Հիմա նայեք, տղեկ, X-ը դրինք։ Նայ։ Էս ինչ։ Հաջորդ քլիքի վաղ նոլը ելնում է։ Բայց ինչ մեջ չի դեպա։ Հե։ X-իկ նոլիկ, X-իկ նոլիկ, ախ։ Հե, բայց իմ ըստի մեջ չի ելնում։ Այդ բանը չափը։ Դու չափը եթե մեծ ես, չէ։ Ա, zoom ես արել։ Հայ, մոտ էլ է zoom արած, թե չէ իսկականը սենց է լինելու։ Չէ, սենց փոքր լրված։ Փոքր։ Վալեր ջան, սաղ պարզ է, չէ՞, այս մոմենտները։ X-իկը, նոլիկը, Գուրգեն ջան, որից կախված էր, էս մեր փոփոխականից կախված էր, էս որ թիվը մեծացնում եմ, է։ Հա, вообще կարանք համ գնաց բան պայման փոխելով կարող նաև փոխվի այդ նկարի տեսքը, որ կարող օլինն է սկսել, որ ասես կարող Ինչ որ պատահական բան, մատ random-ից կարող, բայց էս էսի բանն է, քլիկների քանակն է, տղեկ, turn-ը։ Ես ամեն անգամ, տղեկ, ուշադիր եղեք, որ call-ի վրա քլիկ անելուց, այս turn փոփոխականը մեծացնում եմ մեկով։ Ամենակարևոր նյուանսը էդի է։ Հիմա, Տիկ ջան, սա ոնց կարելի էր կարճ գրել, կարելի էր էսի սենց անել։ Հարցական ու վերջակետով գրելաձևը հիշում ես, Վալեր ջան։ Հա, if else-ի կարճ տարբերակն է, всё։ Ահա, всё, ախպեր ջան։ Ասում եմ image-ի SRC-ին, Գուրգեն ջան, հավասար է, եթե turn-ի կեսը զրո է, նույնն է, այդ դեպքում էս նկարը տուր։ Հակառակ դեպքում էս մեկը։ Տարբերակն է իմ մոտ ամենը, որ էս Ոնց։ Դեն մեկ տղեկ, ամեն ինչը պրոստը պատխոդ ունի։ Այսինքն, տես, պատխոդը պահելով գալիս ես ու իտոգում լավ էլ հերթով շատ դառնում, բարդ բան չկար իտոգում, էլի։ Հələ ոչ։ Հետաքրքիր է նա, որ մենք հիմա չենք պատկերացնում այս տոկոս օրինակ երկուսը ոնց կարա մեզի պետք գա բանի ժամանակ։ Հա լուրջ։ Հա, դե այսինքն մինչև չես գալի արդեն իրական խնդիրների։ Ես էլ եմ մտածում։ Տոկոս օրինակ երկուսը ոնց կարա մեզի պետք գա, որ ես բան անեմ։ Չիմանաս զույգացեք ենք, չէ՞։ Հա, էլի։ Ինչ այդպես պիտի բան լինի, որ չմարդ չիմանա, ինչ է։ Այդ թիվը զույգա թե կետ, էլի։ Ոնց թե Ահա, տղեկ։ Գիտեք ինչ մոմենտ կա։ Մի նայ։ Նայեք, նույն բանի վրա մի 600 անգամ քլիկ եմ անում։ Նույն call-ի վրա։ Բացում եմ էսի։ Էս ոնց է։ Հա, հեսա, նայ։ Նույնի վրա քլիկ եմ անում, անընդհատ, հələ ստեղ նայ ինչ եղավ, Գուրգեն։ Օպ։ Տեսար, Վալեր ջան, սաղ նույն call-ի մեջ լցվավ։ Էդի սաղ նրանց էր, որ մենք չստուգինք, ախպեր, այդ անտերի մեջ բան կար, թե չկար։ Այո։ Տիկ ջան, կարամ ես հետի ատրիբուտի միջոցով անեմ։ Կարամ class ավելցնեմ մեջը խոսքի։ Disable։ Հա? Տղեկ, առողջ։ Հիմի class list-ով, եղբայրներ ջան, տեսեք ինչ եմ անում։ Target-ի class list, երբ որ քլիկ են անում, Գուրգեն ջան, Ես էս ում վրա որ քլիկ ա եղել, class list-ով ավելացնում եմ Վալեր ջան, մի հատ disabled class։ Անունը, հավայի անունը, կարող չանեք էլ։ Չանեք, ահա։ Չանեքի բանը չի, է, պրոստը Target-ը ով էր։ Target-ի բանը, այդ դիվն է, Call-ը, ահա։ Class list-ը ավելցրինք ինչ-որ չանեք։ Չանեք։ Հա։ Ինչ եք կարծում, տայք, մեր խնդիրը արդեն լուծվեց, չէ՞։ Ինչ է, բայց այդ CSS-ով բան պիտի գրենք այդ։ Հələ CSS-ով բան չեմ գրել, նա ինչ եմ անում։ Չանեքը բա ո՞ց է։ Նայ, էս image-ը, տես արդեն call-ը չանեք class-ն ունի, տակինը չունի։ Չէ՞։ Տարբերվում է, չէ՞, արդեն իսկ։ Հիմա էլի աշխատելու է, հիմա էլի նույն հեշտությունը լինելու է։ Որտեղ, Գուրգեն ջան, երբ որ քլիկ են անում ու դու պտի այդտեղ image մի գցես, մի հատ է պտի ստուգես, եթե contain անում call ու Վալեր ջան, target-իդ class list-ը contains չի անում չանեք, այսինքն եթե եկել է Գուրգեն ջան, քեզի արդեն չանեք class-ով div, հա, Տիկ ջան, եթե կտացրել են չանեքի վրա, դու ասում ես, եթե, նա ինչ եմ ասում, ասում եմ, եթե call-ում է ու contains, չանեք չի, եղբայր, էս չի նշանն է, ժխտում եմ։ Ասում եմ, եթե call-ը ու contain, չանեք չի, ախպեր, всё, արա։ Կանի, Գուրգեն ջան, մի հատ էլ կավելցնի, որ արդեն չանեք, ախպեր։ Всё, պրծավ գնաց։ Չէ, Վալեր ջան, հələ նայ։ Նա։ Всё, 600 անգամ քլիկ արա, եղբայր, ոչ մի բան, всё։ Ահա։ Տես խաղը կամաց-կամաց խելքի է գալի, ախպեր, էլ всё, չի աշխատում։ Դա մեկը պիտի գրենք, եթե չանեք, հա, X-ը չանեքն է, չէ՞, արդեն։ Հա։ Պիտի իրեք հատ իրա հետ չանեք, հա։ Դες բան կա, չէ՞, պրինցիպի։ Չէ, դի հələ հեչ, չէ, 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 չէ։ Դե կարող է, նայ, չանեքը կարող է, նայ, Գուրգեն ջան։ Գիտեք, որ իրեք հատ է, չէ՞, Չանեքը, նայ, չանեքը կարող է սենց էլ։ 1, 2, 3, ախպեր, ինչ։ Չէ։ Հա։ Բայց այդ կլորը չանեք, հա, էլի։ Չանեքը մեր համար ոչ թե կլորն ու X-ն է։ Չէ, եթե Չանեքը մեր մոտ այն D column-ն է, որի վրա երկրորդ անգամ չպետք է թողենք նկար ավելը։ Կապ չունի, X-ը թե row-ի մեջը իրեք հատ նույն բանից կա։ Նույն, դու չգիտես նույն բանից է թե չի։ Էս image-ից կա։ Իրեք հատ իրար հետևից։ Բայց դու ինչ գիտես այստեղ ինչ կա։ Ես չեմ ստուգե ինքը նկարը, ինչ նկարը։ Ես ասում եմ պրոստը մի քլիկ արեք, ախպեր։ Հա, ես Ասում եմ դու մի անգամ ինչ որ մեկը բանա, ասում եմ յա X-ա դրած, յա Y-ա դրած, X-ը կա դրած, նույն։ Հələ լուծմանը ունենք բաբացի, հա։ Էսի հələ որ տվեք, չգիտեմ, ինչ որ բանը, մանկական խաղ ենք սարքել, որ իտոգում չես ճոգում, կրել ես թե կրվել։ Էսի կարամ թողեմ, ախպեր, իրանք որոշեն, խոսքի մի կրել է։ Okay։ Տեք, եկեք մի հատ հələ հասկանանք հաղթանակ հասկացողությունը քանի տարբերակով կարանք ունենանք։ X-իկ, նոլիկ, X-իկ, նոլիկ, X-իկ։ Այսինքն, եթե վերևի առաջին, երկրորդ և երրորդ, չէ՞, սենց տարբերակով, չէ՞, տվեք։ Յոթը տարբերակ է։ Երկու անկյունագծերով, անկյունագծերով, չէ՞։ Լավն է, լավն է, լավն է։ Բա մի տղեկ, մենք պետք է հաղթանակ արձանագրենք։ Հիմա պետք է մտածենք մի հատ ալգորիթմ, լոգիկա, որի հիման վրա մենք կարող ենք հաղթանակը արձանագրենք։ Բայց մինչև այդ, Գուրգեն ջան, մեզի պետք է այս column-ների մասին, մենք այդ տեղերի մասին շատ քիչ ինֆորմացիա ունենք։ Չանեքը ինձի ոչ մի բան, չանեքը զուտ նրա համար էր, որ չկտցնեին, երկրորդ նկարը չավելանա։ Բայց Տիկ ջան, ինձի էդի չի հետաքրքիր։ Վալեր ջան, ինձի հետաքրքիր, ախպեր, դա կոպիտ ասած տախտակի տեսանկյունից որերորդն էր։ Y-ը 0, X-ը 1։ Նայ, իմ համար, ախպեր, սա ընդամենը մի հատ կոորդինատային հարթակ է, որը X-ը 0-ի է, Վալեր ջան, Y-ը 0-ի է։ Եկեք սա, այսինքն այս ու գլը, տղեկ, եկեք համարենք կոպիտ ասած այդ 0 0 առանցքը, հա։ Մի քիչ չի բռնում կոորդինատային առանցքի հետ, բայց ոչ։ Էսի Տիկ ջան, եղավ 0 0։ Գուրգեն ջան, Ոնց որ երրորդ քառորդն է, էսի 1, էսի 1 ու 0-ն է, ճիշտ է։ Հա։ X-ը 1, Y-ը 0։ X-ը 1, Վալեր ջան, Y-ը 2։ Հա? Այսինքն column-ներին տղեկ մենք պետք է կոորդինատներ տանք, ոնց տանք, Գուրգեն ջան։ Ուրեմն գալիս ենք նկարելու կտորի վրա։ Ինֆորմացիա է պակասում ինձ, Գուրգեն ջան, չի հերիքը։ Ինձի պետք է մենակ column-ի վրա, հա, տղեկ ջան, column set attribute, տղեկ ծանոթ, հա? Set attribute, get attribute։ Հիշում եք ինչ էին պահում, index էին պահում ոսկի։ Attribute index կամ attribute ես ինչ ID, ID։ Set attribute, ասում եմ data x-ը, չէ, data x-ը, Գուրգեն ջան։ Data x-ը x-ն է ախպեր։ Չէ՞։ Վերևի ցիկլի փոփոխականը, Վալեր ջան, այս փոփոխականը։ Data y-ը տղեկ։ Այս մի for-ի y-ը կդնեմ։ Ահա, վերջ։ Կոորդինատներս պահել եմ, տիկ չէ։ Նայ, տես սաղ բաների վրա, ահա, տղեկ ջան, այ հիմի լրիվ ռազմետչիկ վախտերները պիտի հիշեք։ Հիմի նայ, սաղ կոորդինատներն ունես, 0 0, տիկ ջան, 0 1, 0 2, չէ՞, նայ Գուրգեն ջան, սաղ սիրում նկարած ախպեր ջան, էսի ասում ախպեր, x-ը 1 է, y-ը 0 է, x-ը 1 է, y-ը 1 է, x-ը 1 է, y-ը 2 է։ Ջոգիր, չէ, Վալեր ջան, ես իմ կոորդինատային առանցքը ստեղծեցի, որ ես իմանամ ում հետ գործում։ Ահա, գեժանոց տղեկ, հիմի նայեք ինչ ենք անում։ Հիմի սաղ պատրաստ է, մենակ մնում է հասկանանք ախպերը, մի խաղ է, կրել են թե կրվել, ով է կրել ախպեր, լավ, իտոգում։ Ահա, հիմի եկեք գնանք սենց։ Տղեկ, ձեզի էլ ինֆորմացիա չի պակասում։ Վերջում դու պիտի տիկ ջան, ստուգես նույն նկարն է թե չէ։ Բայց դու կարող տարբեր Կարող եմ նա դե դու որ սենց անկյունագծով է անում, կամ սենց անում, ինքը տարբեր բաներ է, չէ՞։ Մենք տող-տող չենք արել իրար, սենց տող-տող ենք արել, չէ՞։ Մենք տենց ենք նկարել։ Հա տենց ենք նկարել, բայց որ անկյունագծով եղավ, ինքը տարբեր թիվերի մեջ, հա, կլասը նույնն է, ռող է, բայց ինքը տարբերի մեջն է, այդ տարբերը, հələ այդ գծով հեշտ է ստուգելը, հա։ Ու պրիտոմ սենց հորիզոնական հեշտ է, ուղղահայաց դժվար է։ Ուղղահայացի պահը ավելի դժվար է, քան հորիզոնական ստուգել։ Մենք համ հորիզոնականի համար պիտի գրենք, համ ուղղահայացի համար, համ անկյունագծի համար։ Հիմա եկեք նայեք, սենց եմ անում։ Նախ տղեկ, եկեք, դուք գիտեք ինչ ինֆորմացիա հələ չունեք։ Դուք չգիտեք, այդ թիվի մեջ x-ի կա թե y կա դրած։ X-ի կա թե 0-ի։ Այսինքն նա փոփոխական, երկու հատ փոփոխական պիտի ունենա։ Փոփոխական չեմ կարող պահեմ։ Ինչ կա թիվի վրա պիտի պահեմ, Գուրգեն ջան։ Всё, մոռացեք փոփոխական։ Ֆունկցիան քրիկալին անցավ գնացավ իրա փոփոխականներով հանդերձ կորելու ասա։ Դա եկենք այդ սարուձուր target-ի վրա կարամ set attribute անեմ։ Հենտիկ։ Data, Վալեր ջան, կդնեմ բան, ոսկի, ով, կամ չգիտեմ, data player։ Գուրգեն ջան, յա կդնեմ 1, յա 0։ Հա։ Եթե 0 յա, տիկ ջան, էս նույն թիվն եմ դնում, էսի եմ դնում էլի։ Հա։ Եթե 0 յա, Վալեր ջան, ուրեմն x-երն է։ Եթե 1 է, ուրեմն y է։ Այսինքն հետո, Գուրգեն ջան, երբ որ հարցնեմ, ասեմ, եղբայր, ինձ էսինչ, էսինչ կոորդինատով թիվը տուր, հա, օրինակ, ասեմ, ախպեր, query selector ջան, գնա բեր n թիվը, տիկ, որի x-ը 1 է, y-ը 0 է, խոսքի։ Ասում եմ, հմի դրա վրից ինձ ասա, ով է այդտեղ դրել քարը իրա, x-իկը թե 0-իկը։ Եթե դու data player-ը get անես, տիկ ջան, Վալեր ջան, որ data player-ը get արիր, դու արդեն գիտես, չէ՞։ X-ն ա դրել այդտեղ քարը, թե y-ը։ Ահա։ Նայ, այսինքն պարզ է, տղեկ, հələ նայ։ Այսինքն նայ, Գուրգեն ջան, հələ data բան չկա կոպիտ ասած, player չունեմ։ Էսի ով դրեց x-իկը։ Արա true է դնում էս ախմախս, է տղեկ ստեղ։ Հա, true false է դնում։ Սենց կարանք նայենք, եթե player-ը true է, ուրեմն x-ն է։ False է, Գուրգեն ջան, ուրեմն y-ն է։ Նոլիկը։ Այսինքն data player-ը true false է տալի։ Հա։ Այսինքն եթե true եղավ, գիտենք, որ x-ն է, եթե 0 նոլիկ եղավ, ուրեմն գիտենք, որ false-ն է։ Այստեղ բայց այս turn-ը բաժանենք երկուսի, հավասարը 0-ի եկել է, էլի, չէ։ Մինուս Կամ է կարամ պահեմ turn տոկոս 2 սենց, չստուգեմ հավասար է 0-ի, թե չէ, պահեմ 0.1։ Նայ, էսի քեզ, արա, էս վերևն էր։ Էս քեզ 0 տիկ player-ը, էս քեզ 1 player-ը, էս քեզ 0 Վալեր ջան player-ը, էս քեզ 1 Վալեր ջան player-ը։ Հա, այսինքն տիկ, ես հավասարությունը չգիտեմ, դրա համար էր։ False-ի բանն է, էլի։ Այսինքն կախված էս true, turn-ը որ բաժանենք երկուսի, մինուս 1 0 դա, մնացողը բաժանվում թե չի բաժանվում, true Եթե հավասարությունը ստուգես, իրար է տալի։ Վալեր ջան, միկրոֆոնը տվիր։ Ինչա հասկանում ես ինչ ա։ Ահա, տեսեք սենց։ Վալեր ջան։ Բանը, միկրոֆոնը բան կանես։ Ահա, ապրի, ապրի։ Միկրոֆոնը կանջտես։ Ահա։ Հիմի գնացինք։ Հենց բանն ես ասելու, Վալեր ջան, մի հատ շուտ ես սուս կմնամ, որ տենց անենք։ Ահա։ Գնացինք։ Ուր է եղբայր, ահա։ Տղեկ, դրոցի սա կայֆը տա, մնացել է հասկանանք ով ա կրել։ Նատուրի թե ես գիտեմ ոնց պիտի անեմ։ Եկեք սենց անենք։ Գուրգեն ջան, նախ արի սենց տող էթան։ Ամեն անգամ, Վալեր, եթե մեկը քլիկ անում ըստե, դու տիկ ջան, պարտավոր ես գնաս ստուգես հաղթող կա թե չէ, որտեվ չի բացառվում, տիկ ջան, որ կարա խաղի, չգիտեմ, հենց այն ամենասկզբերին կրի մեկը։ Չէ՞։ Ես չգիտեմ երբ կկրեն, տղեկ։ Այսինքն, բայց, տիկ ջան, գոնե 3 հատ պիտի դրած ըլնեն, որ կրեն, կամ չգիտեմ, 3, 4, դա սենց ասեմ, 5 հատ մի պիտի դրած ըլնես, որ կրես, չէ՞։ Մեկու մեջ ես խաղում, ոչ չէ։ Հա, չէ, դու 1, 2, 3, 4, 5, այստեղ կարա մեկը կրի։ 5 հատից հետո։ Հա։ Այս հասնա, է։ 5 հատից հետո է թվում նրան, չէ՞։ Հա։ Էй, մինչև էդ ինչ իմաստ ունի, Վալեր ջան։ Ո՞վ ա կրելու ստե, ով կարա կրի։ Դրա համար եմ։ 5 հատ, հինգերորդից սկսած կարամ ստուգեմ։ Եթե turn-ը հավասար է 5-ի, Եթե turn-ը մեծ է կամ հավասար, մեծ է կամ հավասար 5-ի, տղեկ, այդ դեպքում check game։ Check game-ը, տիկ ջան, մեր առանձին մի հատ ֆունկցիա է ներսում, չէ՞։ Check, ես մտածիր, ես ասում ինքնին ասախ ստուգելու է, այդ հանգ տալերով։ Տես տղեկ, մի հատ պուճուր նյուանս ա, որ կարելի է հաշվի առնել ու կոդը մի քանի անգամ ավելի թեթևացնել։ Ինչի տիկ ջան, ես դնեի ամեն անգամ ես նույն ֆունկցիան կանչի, եթե ձև չկա հաղթող ելնել։ Տես turn-ը տիկ ինչի էի դեմից։ Հիշում ես, Գուրգեն ջան, որ մտածում էի դեմից, ասում էի turn-ը դնեմ true թե false։ Վալեր ջան, դեմից կասկածի, ասի true դնեմ թե false դնեմ, բան։ Հետո ջրկի որ լուչե 0 պահեմ։ Այս, տես, քանակը ընձի, տղեկ, արդեն մի քանի անգամ պետք է եկե։ Մեկը զույգ ու կենտ որոշելուց, մեկը հասկանամ ստուգեմ թե չստուգեմ, ախպեր, ու հələ կարող է էլի է պետք գա։ Okay, ահա։ Check game, տղեկ, պարզ ա մինչև էս ինչ ա կատարում։ Հա։ Շատ կոդ չենք գրել, բայց ամեն մեկը սենց լուրջ մի հատ նյուանսով ա, չէ՞։ Շատ նյուանս։ Մի րոպե դեռ։ Հաճ։ Հա, Y-ի վրա սկսել։ Ահա, տղեկ։ Հիմա check game-ի վրա։ Constant։ Սարքում ենք։ Տղեկ, ես նկարել պրծնելուց հետո ես կարամ, չէ, մի անգամ վերցնեմ։ Playboard-ի add-ը listener-ի տակում, չէ՞ սարքում։ Արի սենց անեմ։ Check game-ի վաղ պիտի console log անենք, տղեկ, չէ։ Չի երևում, ինչ։ Այս անտեր բառը ի՞նչ է։ Արևի բանն է, բայց չէ, այդ ֆունկցիան ուզում եմ հասկանամ ոնց է դնում։ Հա, всё, точно։ Ներքև է, դե դրանից դուրս էլ։ Check game-ի ժամանակ, տղեկ, ինչ պիտի անեմ։ Ուրեմն ինձ պետք է իմ playboard-ի բոլոր children-ները։ Չէ՞ տղեկ։ Կարամ իմաստ կա արտիկ։ Այդ այ մի հատ query selector անեի playboard-ի մեջ։ Չէ։ Նեն։ Չէ, սա երեխեքին հետ է տալի։ Ասեմ, չէ, շատ վատ բան արել։ Չէ, այս playboard-ի մեջը սա row-ներն ա հետ տալի։ Որովհետև children-ները տիկ ջան, row-երը տա։ Row-ներն ա հետ տալի։ Դու պիտի row-ը, այս row-ը բան, այստեղ մենք playboard-ն ենք գտել վերևը, давайте row-ն ենք գտնենք վերևը։ Նայեք, նայեք, կամ կարանք տող-տող ստուգենք, որը որ չեմ կարծում մեզի լավ բան է։ Դե բերեք բաները, գտեք վերևը։ Մեկից էլ այն վերևը, որ մենք playboard ենք մենակ գտել ու թուրն ենք հայտարարել, սենց ասած։ Բայց row-ը կամ վերև հայտարարենք, կամ հենց այս ֆունկցիայի մեջը հայտարարենք, գտնենք row-ը։ Call-երն ա մեզ պետք։ Հա։ Մենք փոփոխական անում ենք, row-ը չի երևում, չէ՞ վերևը։ Մենք row-ը for-ի մեջ ենք։ Հա, հա։ Այս row-ը կա վերևը։ Գնեմ ըստ cols-ը հավասար է, document, query, document թե playboard։ Playboard, query selector, all, ու ինչ։ Call։ Call։ Всё։ Վալեր ջան, դուսը, տղեկ, ուշադիր եղեք, որ այս սպասեցի ցիկլս ավարտվի։ Այս այնտեղ ինչ է։ Playboard get append child կարող հա, հա։ Ցիկլը ավարտվա։ Ցիկլը ավարտվեց, գնացի սա column-ներս մեկ արա, Վալեր ջան։ Տիկ ջան, ֆունկցիայի մեջ չարի, որ ամեն անգամ չեթամ հավայի get անեմ բերեմ, էլի։ Const Էմի ես այս գնում 1, 2, 3, 4, 5-երորդից աշխատամ, node-ի լիստը դատարկ ասում։ Playboard Չի գտել։ Ա։ Call-ը կլասով, դա query selector all, որ գրում է, գրեք get call, էլի։ Դատարկ բերեց մոտս։ 2, 3, 4, 5, 5-երորդին հեսա տղեկ։ Ուրեմն տեսեք, այսքան արդեն բանն ենք, նայ։ 9 դիվերն է ձեռից տակ են։ 9-ն էլ ձեռից տակ են, լավ։ Հիմա ո՞նց ստուգեմ, տղեկ։ Բա ինֆորմացիա ունեմ, տիկ ջան, սաղի վրով է։ Գիտեմ, որ էսի 0-0-ն ա, ու գիտեմ իրա վրա ով ա ինչ դրել։ Հա, գրեք, եթե true ա, այդտենց չի լինի։ Երեք հատ true գտա, ասի, անում։ Մենք կարող ենք всё-таки տողերով իջնելը հələ որ ճիշտ էր։ Մենք մտածենք։ Այսինքն, եթե խոսքի բոլոր data x-երը վերցնեմ, տիպ։ Չէ՞, բոլոր data x-երը վերցնեմ։ Ու ստուգեմ։ Ու ստուգեմ, ախպեր, եթե սաղինը նույնը եղավ, այսինքն սաղի player-ը 0 եղավ։ Ուրեմն կրել է։ Կամ սաղի player-ը նույնը եղավ։ Գդի գծով ես նայում դու player-ի վրա, դու հորիզոնական ես նայում այդ պարագան։ Հələ որ հա։ Հետո կնայեմ ուղղայից։ Հետո կնայես ուղղայից, եթե մեկ Հետո կնայեմ անկյունագծերով։ Այնտեղ կլինի 0, 1 ու 3 պրինցիպի։ Առաջի սենց ուղղահայաց։ 0, էլի 1, էլի 3։ 2։ Չէ, 0, 1, հա, 2, 3-ը, դες էս մեկից։ Ահա։ Տղեկ, կարծում եմ այստեղ մենք խնդիր ունենք։ Հիմա պետք է get անենք, Data X-ն ու data Y-ը։ Բայց դուք ասել էլի։ Ես ինձ թվում է մենք սխալ արեցինք, որ սաղ call-երը միանգամից վեկալ ենք, մեզի սաղ պետք չէ։ Չգիտեմ։ Մեզի պետք է այն call-երը, որոնք որ լրացված են։ Տղեկ, եկեք ուրեմն սենց ենք անում։ Constant։ Դե հենց բանի մեջ է։ Այդ մեր ֆունկցիայի մեջ։ For let ոնց նկարել եք տղեկ։ Այտենց է պտի ստուգեք, Վալեր ջան, դու ես երկչափ զանգվածից չես ուխոդվելու։ Դու ոնց նկարել ես նույն պրինցիպով է պտի ստուգես։ Հա? Գնացինք ուրեմն։ Let in 0, կներեք, x-ը 0, x-ը փոքր է 3-ից, x պլյուս պլյուս, չէ՞։ Դա։ Ստեղ գրում տղեկ constant rows հավասար է, չէ՞։ Row հավասար է ավելի շուտ, կներեք, ամեն անգամ մի հատ թազա row պետք է գտնեմ։ Ոնց գտնեմ, տիկ։ Ուրա, playboard get Ահա, selector ահա։ All Չէ, all չէ, մի հատի մասին։ Selector։ Թե մի հատի մասին չի։ Մեզ ի՞նչն ա պետք գտնեմ, Մեզի տղեկ։ տողն ա պետք գտնել։ Մեզի տողի մեջի call-երն ա պետք Հա։ գտնել, չէ՞։ Մի տողի Մի տողի ահա, call-երը, ահա, շատ լավ է։ որի Հետո այդ բանը հավասար է այսինքն playboard query selector all, Հա։ Ու բան, ուրեմն get ասում եմ այն get call։ Օպա, չէ, այդ որ call է, սաղի call է։ Պետք է նշես որ call է։ Get call, Տիկ ջան, ասում եմ get call, որի data Հա։ X-ը Վալեր ջան։ Կարծեմ սենց էր գրվում, գիտեք, սենց data X տղեկ, այս էս չակերտների մեջ, կավիշկեքի մեջ։ Ոնց էինք գրում type բան, տղեկ, հիշում եք, գրում էինք Name-երը type-ը հավասար է եսի ինչ։ Այն որ ասում ենք այն input-ները, որոնք մենակ string են։ Նույն բանն է, Վալեր ջան։ Ասում ենք այն call-երը, որոնց data X-ը հավասար է, բայց տղեկ, եսի պտի գիտես, որ չակերտներից դրած լինի այս։ Աթեք չակերտները։ Գիտես խի, որտեվ ըստե դու թիվ պտի գրես X։ Չէ՞ տիկ։ Չեք չեք, է, հələ սպասեք, եսի տպեմ, որ պատկերացնեք ինչ է կատարվում։ Որ էս if պլյուս է, Տղեկ ջան, խոսքը նրա մասին է, որ ես այս անտերը գտեմ, էլի նայեք, հələ մի վայրկյան նայեք, հեսա կգրեք։ Բայց ի չակերտ, այդ մենք բանի մեջ չակերտ։ Բայց չեղավ, տղեկ։ Is not valid selector, ասում է սխալ է selector-ը։ Դիզեզենք հեսա։ Կարող է 0-ը պտի չակերտների մեջ ելներ։ Թե մենակ 0-ն երևի դնեի չակերտների մեջ։ Բա այնտեղ բաց Մի բանը սխալ դրի, կարող է սա չպտի դնեի, կավիշկեքի մեջ էլ X-ը պտի դնեի, սենց պտի անի։ Եկեք ստուգենք դնում։ Հա։ Ախպեր, հələ մի րոպե։ Հա, հա, այս վերևի տարբերակը սխալ է, տղեկ։ Այսինքն ես պտի գրեի data X-ը հավասար է ու X սենց։ Հələ մի վայրկյան, էլի։ Որ by data, տղեկ։ Data attribute հեսա։ X-ը դիմել ագեն չակերտների մեջ։ Հա, հեսա, իրանք էլ են տենց արել։ Data ան հավասար է 1, նայեք, տղեկ, մենք էլ ենք ճիշտ անում։ Ստե էլ է, օրինակով ասում է data ան ու չակերտներ, այսինքն արժեքն ա պետք չակերտների մեջ դնել, էլի։ Պատկերացիք, չէ՞, էս ինչ ա պրոստը։ Սելեկտոր ա, էլի, սես, պրոստը տիկ ջան, առաջի անգամ ա, որ մենք սելեկտորի մեջ փոփոխական ենք օգտագործում զուտ։ Բալա ջան, զուտ է դա տարբերությունը։ Բայց իտոգում query selector all-ին արդեն պատրաստի տեքստ ես տալ։ Ահա, գնացինք։ Console, հա ջան։ Արա, սխալ եմ գրել, rows չէ, էսի cols-ն ա, չէ՞։ Դե քոլերը չէ՞ վեկալան իտոգում տիկ։ Հա։ Իտոգում սրա միջոցով տղեկ ինչ արեց։ Ես 0-ից 3 մինչև 3, այսինքն 0, 1, 2 x-երի համար վերցրեցի սաղ y-ները։ Սաղ, ներողություն, սաղ իրա մեջի թիվերը։ Այսինքն Վալեր ջան, ես ցիկլ ֆրացի, որ ամեն ցիկլի ժամանակ ասեմ հələ առաջի տողը, երկրորդ տողը ու երրորդ տողը հատատ առանձին տուր, որովհետև ես իրանց առանձին եմ ստուգելու, ես իրանց հետ օբշի գործ չունեմ։ Գնանք ստուգենք տղեկ, արդեն այս մասը լինենք։ Չէ, հա։ Ահա։ Գնացինք 1, 2, 3, 4, 5։ Ասում է առաջի տողը տեսա։ Չէ, վայ, ներողություն, հեսա տղեկ։ Երեք անգամ տպել է։ Նայեք, մի քիչ կայֆոտ եղավ։ Իրեքն ունենք առաջի տողը, Վալեր ջան, հետո գալիս է երկրորդ տողը, իրեքն ունենք։ Գալիս է երրորդ տողը, իրեքն ունենք։ Թույն է, գնացինք ուրեմն։ Cols-ի վրա պետք է for each ֆրամ տվեք։ Ինչ ասեմ, բայց for each-ը։ Կարող է սենց մի բան ստուգեմ, լավ, ախպեր խոսքի։ Եթե cols-ի 0-երորդի Գուրգեն ջան։ Հա, get attribute։ Հələ գրենք, ջոգենք, էլի get attribute, տիկ։ Հետո որ գրենք բոլորի համար չերևի աշխատի։ Նա ինչ եմ ասում, ասում եմ, եթե columns-ի 0-երորդի get attribute data player-ը, չէ՞։ Եթե հավասար է։ Եթե հավասար է մեկերորդինին, տղեկ, պատկերացրեք ինչ արի։ Ասում եմ, եթե առաջինի data, ինձ հետաքրքիր չի, տղեկ, ինքը x-ա թե նոլիկ։ Ես ինչ եմ ասում, Գուրգեն ջան, ես ասում եմ, եղբայր, եթե այս մարդու 0-երորդի data player ատրիբուտը, չէ՞, այսի, նայ, x նոլիկ, x նոլիկ։ Հիմա նայ, ինչ եմ ստուգում, ասում եմ, եթե սրա data player-ն էլ է true, 0, հաջորդինն էլ է 0, արա դրա մյուսինն էլ է 0, կամ կապ չունի, տղեկ, Վալեր ջան, նույն պարագայում կարող լիներ մեկը։ Ես ինչ եմ ասում, ես ասում եմ սրա data player-ը նույնը լինի ինչ որ սրանը։ Մի հատ էլ տիկ ջան, դա չէ, մեզի պետք է ստեղ։ Մի քիչ երկար է ստացվում, տղեկ, բայց, հա։ Մի հատ էլ նույնը պետք է copy անեմ տիկ։ Եթե 0-ն ու 1-ը, Գուրգեն ջան, իրար հավասար են, 1-ն ու 2-ն էլ են իրար հավասար։ Չէ՞։ Եթե 0-ն ու 1-ը նույնն են, 2-ն ու 3-ն էլ են նույնը, ախպեր, տեսո, 1-ն ու 2-ն էլ են հավասար, տիկ ջան, եղավ 3-ն իրար հավասար են, էլ էլ իմաստ չկա, մի հատ ստուգեմ կարող է 0-ն ու 2։ Դե եթե 0-ն ու 1-ը նույնն է, խոսքի 1-ն ու 2-ն էլ են նույնը, ուրեմն 3-ն էլ նույն բանն է։ Տղեկ, ես կարամ ստե մի անգամ գրեմ alert հաղթեց։ Հաղթեց, ով։ Ովի մասին հələ կխոսենք։ Չգիտենք ով, Վալեր ջան, գիտես խի, որովհետև մեզի հետաքրքիր չի եղել, x-ն ա նույնը, թե y-ը։ Ես ասել եմ, կարող են այս, օրինակ, այս տողով մեկ, սաղ նույնն է։ Չէ՞ տիկ։ Ես, Գուրգեն ջան, միտե գրեցի x-ի կա թե նոլի, չէ։ Ես ասի, եղբայր, կարող է սաղ տողով մեկ նույն բանն է։ Թե data player-ը, Գուրգեն ջան, 0 էր թե 1 էր, դա իմ համար երկրորդական էր։ Ինձ պետք էր, որ քո այդ միաժամանակ, հետո, բան, արդեն երկրորդն ու երրորդն, չէ՞, գրում։ Այլապես 1-ն ու 2-ը, 1 ու 2 ինդեքսներով։ Ոնց մի հատ ստուգենք, տենանք աշխատում է թե չէ։ Հաղթեց, ախ։ Շուտ ալ։ Կարելի է set timeout-ը։ Նախ մի երկու անգամ անում, չէ՞, տիկի շուտ։ Բայց խի։ Ես դե պրոմը խմենք տղեկ, 1 2 1 2 1 հաղթեց, օքեյ։ Ախպեր քիա երկու անգամ հաղթեցի կանչի։ Ոնց որ երկու անգամ կանչի ես ֆունկցիան, չէ՞։ Երկու անգամ անգամ։ Հա, որտեղ 4, հա։ Չի ջոգի։ Հա։ Սկզբից ավել աշխատում։ Կարելի տենում է նախ։ Տեսակ տարօրինակ է, տղեկ, գիտեք։ Հələ եկեք մի հատ այստեղ alert դնեմ, քանի անգամ։ Այս ինչ որ աշխատում է, լավ է։ Իրա մեջ է անում, տղեկ։ Այսինքն այս ֆունկցիան չի երկրորդ անգամ կատարում։ Այստեղ ենք փուս տվեմ մի դե, տղեկ, այստեղ։ Արա, գիտեք ինչն է, ախպեր ջան։ Այս վերջի դատարկի համար ասում։ Գիտես խի, Վալեր ջան։ Որովհետև, նայեք, տղեկ, իրեքն է չունեն, չէ՞, տիկ։ Undefined-ը կամ null-ը իրեք դեպքում է իրար հավասար են, թե չէ։ Հիմա ինչ ես արել երրորդ տողի համար, Վալեր ջան։ Գնացել ես get attribute ես արել data player-ը։ Իրեքն է չունեն data player այս երրորդ տողում։ Ենթադրենք null-ը տալի data player-ը։ Null-ը հավասար է null-ին, տիկ։ Երկրորդ null-ն էլ է, չէ՞, հավասար երրորդ null-ին։ Всё, ախպեր, ինքը իրան դրա համար երկրորդ alert-ը տպում է։ Յոգիկ ինչ եղավ։ Դրա համար, տղեկ, մենք դրա համար նախօրոք պատրաստվել ենք։ Մենք կարանք ասենք, եղբայր ջան, եթե ինչ անենք, մի րոպե, որ ճիշտ լինի։ Տղեկ, եկեք բացառենք вообще այն Օր այդ էլ եկա զզվելի բան անում է։ Լավ, կարանք սենց անենք, օքեյ, եկեք սենց, տղեկ, եկեք մի քիչ փոփոխություն անենք, constant player, ոնց պահեմ, տիկ, player 0, սենց գրեմ, կլինի։ Ու այս get attribute-ը, Վալեր ջան, բերեմ ստեղ պահեմ։ Constant player 1-ը ու այս էստեղ պահեմ։ Constant player 2-ը, տիկ, ու Всё, Վալեր ջան, սաղ պահեցի փոփոխականի մեջ։ 0-ն 1, Գուրգեն ջան, սենց ավելի պարզ կլինի։ Player 1-ը։ Սպասես, հասնում եմ, ես Հա։ Մի տարի դա մի բան սխալ եմ արել։ Էլի հարմարել եմ։ Player 1-ը, էսի պետք չէ։ Վալեր ջան, այս մոմենտը պարզ էր։ Ես ասեմ, զուտ նույն բանն եմ գրել, Վալեր ջան։ Պրոստը հանեցի փոփոխականների մեջ դրեցի։ Նայ, նույն բանն եմ արել, player 0-ի get attribute-ն եմ արել, մեկին ու երկուսինը, չէ, իրեք Հիմի նույնը ստուգել եմ, ասել եմ, եթե 0-ինը ու մեկինը ու մեկին ու երկուսինը նույնն է, data player կոչվածը։ Դե ոնց էինք, չէ, բայ Վալեր ջան, այն data player-ը։ Էս ա, ուրա։ Էսի նրա համար էր, Վալեր ջան, եթե 0 էր, ուրեմն x-երն էր, եթե 1 էր, ուրեմն y-երն էր։ Եթե մի ասում եմ, եթե սաղ 0 են, Վալեր ջան, կամ եթե սաղ 1 են, չէ՞, ուրեմն մեկը հաղթել է։ Բայց ինչի սա փոփոխականի մեջ դրեցի։ Մեզի պետք է, որ null չլինի։ Հեսա մի հատ թարաստուգում պետք է ապրես։ Վալեր ջան, մտ միկրոֆոնը անջատես։ Okay, Վալեր ջան, Տղեկ, մի ինչ ստացվավ, երեք հատ բան ունենք, փոփոխական ունենք, 0-ն, 1-ը, 2-ը, ճիշտ է։ Հա? Գուրգեն ջան, սենց ավելի հարմար չէ։ Ջան, դե չեմ փոխելու ես էսի, հա։ Սենց ավելի պարզ էլ է։ Տիկ հələ որ կոնսոլ եմ արել 0-ն, 1-ը, 2-ը։ Գիտես ինչ հիմար, Գուրգեն ջան, որ տենամ որ դե պռակոլս, էս պռակոլը պալիտ անելու համար եմ սենց անում։ 2, 3, 4, 5, ահա, հաղթ։ Հələ տեսար, հաղթեց, ինչը հաղթեց, էս այդ վերջի հաղթեցն էր, տեսար։ Նայ, նայ, տիկ, 0, 1, 0, չի հաղթել, չէ՞, էս տողում։ Գուրգեն ջան, 1, 0, null, երրորդը չկա, չի հաղթել, չէ՞։ Վերջինը, տիկ ջան, սա null է։ Null-ը null-ին հավասար է։ Առաջին null-ը երկրորդ null-ին հավասար է, հավասար է։ Երկրորդ null-ը երրորդ null-ին հավասար է։ Այսինքն, տղեկ, պետք է ասենք ըստե եղբայր, եթե player, հա, այաբես, եթե player 0-ն հավասար չէ null, ու աստեղ հա ու էր այդ հալու, տղեկ, եթե player 1-ը հավասար չէ null, և եթե player, բա, տղեկ, գիտեք, խաղ գրելը հեշտ բան է, player 2-ը հավասար չէ null։ Տղեկ, ինչի կարա գրեի պրոստը player 0 կա ու player 1 կա, ինչի եմ հենց null-ի դեպքը, որովհետև մենք x-երը մեր մոտ 0 են։ 0 1 դրա համար բան չարել։ Թե չէ ավելի կարճ կարանք պայմանը գրեինք էլի։ Հա։ X նոլիկ, x-իկ, նոլիկ, x-իկ, հաղթեց։ Այ աբրես, տեսար, մակարդակով բան եղավ։ Նոլիկ, x-իկ, նոլիկ։ Մենակ անգլիագծի պահ։ Դե անգլիագիծ էլ չէ մենակ, էս էլ չենք հաշվի առել։ Էս էլ չենք նայել։ Դայք, մենք հələ որ ինչ էինք նայել, x-երի առանցքով, մի գծով։ Դայք, ոչ էս կողմ, ոչ էն կողմ, տղեկ ջան, եկեք copy անեմ էս for-ը։ Ուզես Գուրգեն ջան, հասցի մեզի նոր։ Մինչև այդ Տիկոն ինձ կասի, ախպեր, ոնց հասկանանք ով հաղթեց, հաղթեց, բայց ով հաղթեց։ Ոնց որ հիմի հաղթող ենք ճոգե, ով հաղթել է մեկը։ Ալերտով չասենք, հաղթեց էս ինչ ախպեր, հաղթեց X-իկը, թե հաղթեց նոլիկը։ Հիմի player 0 ունես։ Չէ՞։ Player 0-ն, 1-ը, 2-ը հաստատ նույնն է։ Հա, բանով պետք է գրես, ամեն ինչը, եթե player այն հերթականություններ պետք է գրես, որ անկյունագծի համար բռնի։ Զուտ պետք է հերթականություն գրես զուգահեռի, նու, հորիզոնականի ու բանի համար, ու հայացի համար։ Այդպես չի։ Չէ, ուրիշ բան եմ ասում, տեքստը, տեքստ պետք է ցույց տամ տղեկ։ Եթե player 2-ը 0 է, կամ տեքստ ա ինքը, արի սենց ստուգեմ, հա, սենց։ Եթե player 2-ը 0 է, հակառակ դեպքում բաց։ Նայ։ X-իկ, Նոլիկ, x-իկ, նոլիկ, էս էլ x-իկ, ախպեր ջան, հաղթեց x-ը։ Հիմա x նոլիկ, x-իկ, նոլիկ, x-իկ, թու արա էլի x-ը միամիտ։ X-իկ նոլիկ, x-իկ նոլիկ, ախպեր ջան։ X 0։ Այ արա։ Բայց խի։ Կարող պայմանն եմ սխալ ստուգում։ Արի սենց անեմ։ Հաղթեց պրոստը գրեմ բանը, պլյուս գրեմ player 2, տենանք ով է player 2 էլ։ Բայց այնտեղ player 2 չէի բան արել։ Հաղթեց էս ալ մեկը բերում եմ։ Չէ՞, մեկը տվեք, ո՞րն էր մեր մոտ։ Մեկ մենք համարում էինք y-ները, Հա, էլի։ Չէ՞, player էս ա, տիկ ջան։ 1 0 1 0, չէ՞, մեր մոտ տենց էինք բան արել։ Եթե Հա, այս ինչ է։ Բայց ինչ, վրոդի ճիշտ էի գրել պայմանս, հավասար է մեկ խոսքի, լավ, սենց ստուգեմ։ Եթե մեկ ա տիկ, կարամ ասեմ x-ն ա, նոլիկը։ Հակառակ դեպքում x-ը։ Էսի նայ, էլ են տերնարից եմ գրել, տիկ։ Կարճ if-ը։ Հա, նույն կարճ if-ն է։ Բայց մի բան նիտո էր աշխատում են վաղ էլի նույն ձևի գրել էի։ Էս ա, նոլիկը։ Ապես, մի հատ է x-ի մոմենտը ստուգեմ։ Նոլիկ։ Չէ, ախպեր, սա ամեն անգամ նույն բեշություն ասում։ Բայց ինչի՞։ Դուք այսինքն ես մի կոպիտ ասած բանով ունեմ, սաղ էս տողերով հաղթանակը ես կարամ ճորգեմ, էլի, հա? Համ ստենց, համ ստենց։ Սենցը հələ չունենք։ Հələ սենց։ X-իկ, մի հատ նոլիկ ստեղ, մի հատ x-իկ ստեղ։ Բայց այնտեղ player 2 ես գրել։ Սխալ էր։ Այլ ո՞ւմ տեղ պետք է լինի։ Player 2-ը փոփոխական է, Գուրգեն ջան։ Առաջի call, երկրորդ call, երրորդ call։ Հաղթեց պլյուս է գրել, չէ՞։ Player 2 հավասար է 1։ Player 2-ը x, y, X, Y-ը չի, բանն է, այս է, Գուրգեն ջան։ Քո այդ player 1, player 2, player 3-ը ամեն տողի 3 column-ներն են։ Հա։ Ահա։ Ես ինչ եմ ասել, պրոստը ասել եմ հələ իրանց data player-ները վերցրու։ Data player-ները իրանց կարող լինեն և 0-ներ, և մեկեր։ Չէ՞։ Հիմա ասում եմ, ախպեր, եթե մեկ ա եղել իտոգում հաղթողը։ Չեմ, վրոդի պայմանը ճիշտ է գրած, բայց չեմ հասկանում։ Պարզ ա, Գուրգեն ջան, եթե չի ասում մի հատ Չէ, էլ։ Այս call-երը մեր 0 0 0 1 1 1 կարալ, չէ՞, այս data player-ը մենք ենք պահում։ X-իկ նոլիկ, x-իկ, հաղթեց x-ը։ Լավ։ Հեսա տիկ աշխատավ, փակագծերից էր տվի։ Էս օբշի փակագծերի մեջ պետք է դնենք սենց, էլի։ Հա։ Հաղթեց պլյուս Այսինքն հաղթեց պլյուս փակագիծ, player, որ ուզես կդնես, է տարբերություն չի։ Դե կարևորը player-ը։ Դե չէ, նայ մենք, հա, player 1, 0, 1, 2, սա նույն բանն է, մեկ այլ։ Դες մի, որտեղ Գուրգեն ջան, ստուգել եմ, եթե սաղ իրար հավասար են, նոր մտնի էս բլոկի մեջ։ Չէ՞։ Իմ if-ն ա տենց։ Որտեղ այստեղ անում էր այդ Խի՞։ Չէ, դա չէ։ Վերևը, վերևը արա։ Հա, օքեյ, հասկացա։ Հետո, հա, էսի, որտեվ մենք արդեն բորդը պիտի մաքրենք։ Եթե մեկը հաղթում է, տղեկ, բորդը պիտի մաքրվի։ Աբես։ Այսինքն ոնց որ նորից պիտի նկարի, ոնց որ այդ մասը հələ հաշվի չենք առնի, դե ոնց որ, բայց դե որտեվ ինքը գիտես, քա երկու անգամ ճիշտ է աշխատում, են առնում, որտեվ Ա, չէ։ Գիտես ինչ անում, ինքը դու նորից ստուգելով գալիս է, չէ՞։ Իրա համար համ X-երով հաղթանակ կա, հա, բա։ Համ զրո բանով էր հաղթել։ Համ X-ն է հաղթում, համ օրեր են հաղթում։ Okay։ Տղեկ, դա սենց կարամ անեմ, սրանից հետո break անեմ, պրծնեմ։ Даже return կարամ անեմ։ Տղեկ, return-ը հիշում եք, չէ՞, ինչ էր անում, ամբողջ ֆունկցիան կանգնացնում էր։ Всё, բալե, Տիկ ջան, եթե ես ասել եմ ինչ-որ մի հատ if-ի մեջ, որը որ հաղթեցավ, всё, սա return դու ան։ Ինձ հետաքրքիր չի ոչ մի բան ուրիշ։ Տղեկ, էս նույնը է, լրիվ։ Copy պիտի արվի։ Մի բան ասեմ, տղեկ։ Այս մեջինն է կարա ես for-ով գրել։ Ոնց որ նկարելուց եմ անում։ Այս չէ, game-ը պիտի copy արվի, թե for-ը մենակ պիտի copy Ալի մի հատ փոխեմ, եթե զգամ շատ վատ է ստացվում, տղեկ, թողեք սենց։ Եթե ջոգեմ for-ով ավելի կարճ ալում, կարևորը միտքը ջոգել ենք, չէ՞։ Հա։ Հիմա ինչ եմ անելու, տղեկ, չէ։ Course-ի վրա for each վրա, չէ՞։ Այստեղ մի հատ փոփոխական բան։ Էս մեծ for-ի մեջ, տղեկ։ Էսի comment-ում։ Հաշվի չկա էդի գրած, հա։ Տեղից սկսում է սա թազա խնդիրը, տղեկ, հա։ Ցիկլ եմ ֆրում, սա էս տողի, չէ, էս տողի։ Սա caller-ի վրա պիտի for ֆրամ, որ լրիվ նույն բանը հասկանա։ Call գրես, էլի պրակտիկի նույն բանն է, էլի։ Call-ը դառնում է 0-երորդը, 0-երորդ get attribute data player։ Սենց ասած, call get Չէի data ասի։ player։ Նայեք սենց, սենց նայեք տղեկ հարցին արդեն։ Ուրեմն պիտի դուսը փոփոխական պահեմ։ Խոսքի x-երի քանակը կամ նույն բաների ոնց պահեմ այդ բանը։ Նույն բաների քանակը ես պահեմ։ Ոնց եմ իրոք, Էս նույն որ դերես player 0-ն հավասար է call-ի Էդի մոռցի։ Ստե չեմ կարա, for-ը չեմ գրել, всё։ Հա, for-ը չես գրել։ Ամեն անգամ մի հատ ին достуպ ունեմ։ Դենես այդ call-ը։ Հա։ Ամեն անգամ, ճիշտ է, մի անգամ Ես ամեն անգամ մի հատին հետ գործ ունեմ դի։ Եվ ես այդ մի հատի վեճից ինչ վեգալեմ, ինչ պահեմ դու ախպեր, որ հետո ջոգեմ։ Կարամ սենց անեմ ախպեր։ X-երի քանակ, Y-ների քանակ պահեմ։ Հա, դի։ Արի սենց անեմ, Գուրգեն ջան, let count x, չէ՞։ Հա, հաշվեմ քանի հատ x կա ու հաշվեմ քանի հատ y կա։ Եթե x-երի քանակը 3 եղավ, խոսքը։ Row-ի մեջը Նա ինչ եմ անում։ Եթե row-ը, հա, էս մի գիզն է, չէ՞, row-ը։ Հա։ Եթե row-ի մեջը սա x-ա, Էսի x-իկ 0-իկ արի, սենց բան նայ, էլի։ Հա, էլի, X-իկների ու 0-իկների քանակը։ Սա x-ա, Ուրեմն x-երն են հաղթել։ X-երը հաղթել։ Եթե սա, այսինքն նայ, սենց կարամ ստուգեմ, եթե x-ի count x-ը 3 եղավ, Հա։ Ուրեմն x-երը հաղթին, Հա։ որ count on 3 դառավ, ախպեր, ուրեմն y-ները այդ տողի վերեն հաղթին։ Հա։ Տողի վերեն ենք խոսում Հա, մենակ։ տողի վերեն ենք։ Դե всё, գնացինք, ախպեր։ Ասում եմ, այսինքն, player-ը, չէ, constant player-ը, չէ, հավասար է call-ի մեջից, պիտի վերցնեմ, նույնն է, տղեկ, պրոստը հաթած ձերով չեմ գրում, էլի։ Էսի չի տիկ։ Ահա։ Հիմա ասում եմ, եղբայր, եթե էս անտերը Հավասար է 3-ի։ Հավասար է 1, Հա։ Չէ, տես չենք պայմանավորել, տղեկ։ Count 0 պլյուս պլյուս թողել։ Բանը, count, այ, ապրե, սա էդի պլյուս պլյուս պիտի լինի։ Եթե 0 է, Հակառակ դեպքում եթե, ինչի, Գուրգեն ջան, որտեղ կարա դատարկ էլի։ Հա, էսի պլյուս։ Հավասար է։ Եթե սենց էլ ստուգում եմ 0 եղավ, Գուրգեն ջան, կարա 0 էլ լինի, հիշում ես, չէ՞։ Count Բանը, Count x-ը պլյուս պլյուս կանեմ։ Դե ինչի չգրեցի պրոստը else, որտեվ ես null-ի դեպք ունեմ ըստեղ։ Էս Յա մեկ պտի լինմեննա հենց կամ ես 0։ Հենց else-ի դեպքում է ներկայացվել։ Else ինձ հետ հետաքրքիր չի։ Հա։ Տես, ես ըստեղ ստուգեցի ստիպված, բայց ըստեղ էլ ինձ հետ, ես պրոստը skip արեցի ոնց որ էլ։ Հա? Տիկ ջան, էլի x-ը ինձ ինչ count պետք էր հաշվում եմ, էլի ես դուսը արդեն պրոստը քանակ կստուգեմ։ Կասեմ, եթե count x-ը խոսքի ցիկլը պրծնի նոր, պտի հավասար է 3-ի, alert կանեմ, ախպեր, x-ը կրեց։ Չէ՞։ X-ը կրեց, ախպեր։ Կամ else գրեց։ Else if։ Կարող է ոչ մեկը չի ախպեր։ Չէ՞։ Եթե count y-ը, նա Չէ, count-ն, ներողություն, հավասար 3-ի, ախպեր ջան, այդ դեպքում որ 3-ը կրեց։ Եթե Գուրգեն ջան ոչ if-ի մեջ մտնի, ոչ else-ի մեջ մտնի, եղբայր, նշանակում է ոչ մեկը չի կրել։ Չէ։ Տղեկ, ես ըստեղից կարամ return տամ սաղ ֆունկցիան, ըստեղից է։ Որովհետև տիկ ջան, սրանից հետո ես գրելու էի y-ներով ստուգելու դեպքը։ Բայց տղեկ, եթե ես գտել եմ արդեն, որ տողերով ստուգելուց, այսինքն կոպիտ ասած սենց ստուգելուց, ջոգել եմ, որ մարդ ա կրել, խի շարունակել։ Էսի ջնջում եմ, տղեկ, ես սաղ ներքևին։ Դե սպասի, թող էլի նոր ջնջ։ Հաստատ լինելու է, եթե չեղավ, պալիբոմու բան ենք անելու։ Control Z։ X-ը կրեց, եղբայր, արի նորից գնացինք։ X, նորիկ, X, նորիկ, X, նորիկ, X-ը կրեց, ապուշ։ Ստեղ, էլի ստե մի բան մի տու արես, player փոփոխական։ Հա, էս է։ Ուրա։ Սա էդ մի բան է տվել։ Անունները։ Վայ, հորս արևե։ Այսինքն բաղը քարը, այսինքն բաղը իսպես է։ Հա, точно։ Տղեկ, սենց ավել լավ եղավ։ Պրիմիտիվ էլ է, չէ՞, ավելի։ Հետաքրքիր է։ Հա, ավելի կամ համ ավելի պարզ է ալում ինչ էր կատարում։ Հա, ոնց։ Դե չեմ գիտեմ։ Էսի տղեկ, կուզեք մի քիչ կարճացնեմ, սենց կարա անի։ Չնայած չէ, լավ, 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 չեմ անի, else if ունեմ, ըստը չէ։ Հա, else if-ի պատճառով չեմ։ Կամի համար ես ասում, կամ մեկ ելնի, կամ ելնի 0, դա պրինցիպի կարող է։ Չէ, լավ, չէ, չեմ տա, որտեղ չէ, else if ունեմ, չեմ կարող։ Ես տեղնարով էի մտածում փոխենք։ Հա, չէ, լավ։ Դե նույնն է, տղեկ, տակում։ Չէ, էս նույնը պետք է copy արվի, տղեկ, y-ների համար գրի։ Հա, եթե մեկ եղավ, հա։ Միշտ է ասել եմ, երբ որ գնա բեր բոլորը, որոնց data x-ը 0 է։ Հա։ Երեք հատ բերեց, էս սենց բանը։ Հետո մեկերը բերեց, հետո երկուսը բերեց։ Всё։ Վերից վար ստուգեցինք սենց։ I mean, սենց բանով պետք է ստուգվի, այսինքն Գուրգեն ջան, նույն բանը պիտի գրեմ, ասեմ բանով։ Դու կոպիտ ասած false-ը, եթե հավասար play գործի query selector-ով, get data y-ը հավասար է։ 0, 1, 2, էլի ցիկլ։ Էլի նույն էս բանը, պրոստը Երկու բան պիտի փոխես։ էլի, էն x-ի, էն դոլար նշան x-ի տեղը y գրես։ Այո։ Ո՞ւս է, պրինցիպի, էն բանը չես փոխում։ Մնացածը նույնը Հա, թողնում։ ոնց որ բան չեմ փոխելու։ Պրոստը մի անկյունագիծը բանով չի գրես, հատիկ հերթականություններով։ 0, 1, Անկյունագիծը չոթի պիտի հարցվի։ Չէ, անկյունագիծը դու պիտի երկու դեպք ա անկյունագիծը։ Կամ պիտի ըլի 0, 2, չէ, 0, 1, 2, կամ էս երից պիտի լինի 0, 1, 2։ Անկյունագիծի համար, Գուրգեն ջան, քեզ համ x, համ y կոորդինատներն ա պետք։ Հա։ Դու ասես այն, որը որ 0, 0-ում ա, այն, որը որ 1, 1-ում ա, ու որը որ 2, 2-ում ա։ Այդպես չոթքի պիտի դու նշես իրան։ Չէ՞։ Հա։ Կարճ գրելու ձև տղեկ իրականում կա։ Պրոստը ես եթե այդ լուծումը տամ հիմա, բացարձակ բան չեք հասկանալու, ինչ է կատարվում։ Դրա համար եմ մի ասենց երկարով գնաց։ Այսինքն մեթոդ կա։ Մեթոդ չի, ձև կա, որ ավելի կարճ, ավելի ուրիշ լուծում կա։ Ես даже ուզեմ, որ դուք գնաք փորձեք գտնեք այլ լուծում։ Ես հիմա նենց եմ լուծումը տվել, որ հասանելի լինի, հա, սենց ասած, ավելի պարզ լինի։ Բայց 100% լավ լուծում տիկ, ավելի կարճ լուծում, վստահ եղեք, հա, սենց չի լուծվում սա։ Դա ձեռով էլ են հաթած ստուգում, տղեկ։ 1000 ձևի լուծում կա։ Դու պետք է որոշես, որը Հա, նոր ձեռով չի գրի։ Այդ կարգի չէ, даже ցիկլ չեն գրում։ Ջոգիր ինչա, մի, ապես հենց ասեմ քեզի, մի 16-17 հատ else if ա, դու իրար հետևից։ Էդ էն ամենատոպոյ լուծումն ա, որ ես կարել եմ вообще այս խնդրին տալ։ Մենք հələ ցիկլ են գրել, ես մտածում եմ, արա, մի նույնը պետք է, իմ համար արդեն բեսամբ երկար ա այս խնդիրը։ Ես էս չեմ ուզի այսքան ցիկլ լինի, ես իմ սրտով լուծում չի։ Դա իրականում այս x, y ստուգելը չի այդքան հարցը, ինչքան պատկերացնենք, որ այդ կոորդինատները պետքա պահվի։ Հա? Տիկ ջան, նա իտոգում ես ոնց հեշտ լուծեցի, ոնց նկարել էի տիկ երկու ցիկլով։ Նույն երկու ցիկլով է տիկ ջան, ես իմ խնդիրը հետ ստուգեցի։ Այսինքն տես, դու չես կարող խուսափես, եթե դու ունես կոպիտ ասած երկչափ խնդիր, հա? Դու երկչափ համ նկարելու ես, համ երկչափ ստուգելու ես։ Չես կարող, դա անխուսափելի է դա։ Պրինցիպի, որ անել x equal z, օրինակ, Եռաչափ գնաց, երեք հատ ցիկլ իրար մեջ։ Համ նկարելուց, Գուրգեն ջան, համ խոսքի բան էլ, բայց այդ տարի դե օբյեկտներ լավ ա, դե չկա։ Եռաչափ պատկերներ չունենք։ Նո կա իրականում տես JavaScript-ը, ուժեղ բան։ Okay։ Տղեկ ջան, չէի ուզում, բայց նայեք ինչ ենք անում։ Էսի copy եմ անում սենց for-ը, Գուրգեն ջան, ու ներքևը դնում եմ։ Հա, պրոստը դե փոխի y պրծի։ Այ, աբիս, էսի փոխեմ y, ու կարամ даже փոփոխական անունը չփոխեմ։ Չէ։ Հա, հա։ Դե x-ը կա, պարադիգմ փոխ։ Այ, էսի։ Հա։ Այս է կարևոր, էլի։ Data y, էսի y կա։ Նայ, Գուրգեն ջան, return-ի կայֆը որն է, որ եթե հանկարծ տող ստուգելուց դու մի տեղ հաղթանակ գտնես ու մտնի այս սրա մեջ ու return անի, այս երքևնի երբեք չի աշխատելու։ Հա։ Հա, return-ը stop անում։ Հա։ Գնանք ստուգենք, տղեկ։ Նայ, ուրեմն, x 0, x 0, x, x-ը գրեց։ Նույն բանն է, փոխել, տիկ ջան, ի՞նչն էր տարբերությունը, որ այս query selector-ի մեջ, այստեղ։ Մի տեղ ասել եմ data x, մի տեղ data y։ Տայք, մի բան ասեմ։ Դուպլիկատը դուրներ գալիս է այս նույն զիբիլի, չէ՞։ Կարելի է, չէ՞, մի հատ լագիշնի նորմալ բան մտածել, Բան, այդ ֆունկցիա կանչած, բայց Օրինակ։ Բանը տված, պարամետր տված է data y։ Էդի մեկ։ Էդի մեկ։ Էս ինչ է դրել կոպիտ։ Դու չէ, ստուգելու համար։ Դու չեքի վրա մի հատ որոշ կֆռամ, եղբայր։ Չեքը իմ մոտ, տղեկ ջան, կամ x է, կամ y։ Հա։ Չէ՞, տիկ։ Ահա։ Ուղղակի այսի copy եմ անում, ես էլ ջնջում եմ։ Բերում եմ, դնում եմ այս for-ը մեջ։ Այս for-ը մի երկու անգամ է աշխատելու, Գուրգեն ջան, մի հատ x-ի, մի հատ y-ի համար։ Դնում եմ ստեղ։ Էսի կապ չունի իմ համար, արդեն կարամ ի դնեմ, տղեկ, զուտ ձեռ չտալու համար։ Չէ, ի եմ դնում, ախպեր, in 0-ից in 3, Գուրգեն ջան, էլ իմ համար, այս ցիկլի մեջ։ Այն data x-ի տեղը չեք դնում, Ես էլ ի, չէ՞ տիկ։ Չէ՞, մի հատ X-ի համար կանի, մի հատ Y-ի համար կանի, պրծավ գնաց ախպեր։ Գիշերը չէի քնի, որ այդ կոդը տենց երկար թողի։ Չէ, բայց այստեղ լավ պարզ է, անկեղծ, հա։ Այս վերջի Հաստատ Այս վերջի տրուկն էլ մի քիչ, ես կարաս ֆունկցիա սարքես, կամ X փոխանցես տիկ ջան, կամ Y փոխանցես պարամետրը, հա։ Գնանք համոզվենք։ Սրտել եմ։ X-ը կրեց։ Էլի X-ը կրեց, անկյունը բանով է աշխատող։ Դայք, մնում է անկյունագծի մոմենտը։ Անկյունագծի համար էս լրիվ թազա լոգիկա պիտի գրվի։ Ոնց ստուգենք անկյունագիծը։ Հələ իրականում անկյունագիծը մի քիչ ավելի ձանձրալի է, որովհետև կոնկրետ կոորդինատներով պիտի Կոնկրետ պիտի գրես, այլ բան պիտի գրես 0 0 01, չէ, ասի 1 0 1 1 1 2 2։ Նայ, սենց պիտի անեմ միտոգում։ 03, չէ, 02, 0-ի երկրորդ տեղը, որ աջից ձախ կա, 02, 1 1 1 1-ը վերջի նույնն է, մեջտեղի նույնն է, պրոստը էս անկյունի 4 հատ։ Մի բան ասեմ, տղեկ, եկեք այս անգամ էսի սենց եմ թողում, որ մի հատ դուք ինքներդ գոնե էս կրելու մասը, չէ, ինչքան գոնե մինչև էս մասը հասնեք։ Հա? Այսինքն մի հատ տղեկ, դուք ինքնուրույն փորձեք, էս նույն տախտակը նկարեք։ Հա, տիկ, էս նույն տախտակի այդ սաղ կոորդինատներ, մոորդինատներ, այն որ դու մտնես HTML, տիկ, явно տենա սաղ պես խոսքի, որ էսի դու հարց տուր, ախպեր ինձ ի՞նչն ա պետք, պարզ ա, որ X և Y կոորդինատներն ա քեզի պետք։ Գուրգեն ջան, դու մտնես տենաս, ախպեր, քլիկ անելուց դու տենաս, ախպեր, player-ը 0, տիկ կարող է ես player-ը 0 սխալ եմ պահել, կարող է մտածում ես, ասում ես, ախպեր, բայց որ ստեղ խոսքի չգիտեմ, true false պահած ըլներ ավելի հեշտ կլներ, խի տարավ բարդացրեց։ Հա, տես մի հատ դու պիտի մտնես էս ամեն ինչի մեջ ելներ, այսինքն ես թողել եմ, տղեկ, որ դուք էսի էս տարբերակով բան անեք, ես այսօրվա խնդիր չուզեցա այդ իմ ասած տարբերակով լուծեմ, որով շատ ավելի խոճոճ ա ստացվում։ Դաժե առաջի անգամ տղեկ իրականում հենց if else-երով են գրում, որ բոլորի համար հասկանալի լինի։ Բայց ես չարեցի այդ պատճառը։ Դե կոդը կարա կարճ լինի, շատ տարբերակներ կա տղեկ, իրականում Get player հետո scope մեջ Ոնց է, այս x ignore-ը ոնց ես գրել սրան, որ համոզել ես։ Էս իմ գրած բանը որ գրեմ, հա։ Հա, հա։ Գրել եմ բան, summary, Հասկացա։ ավելի բան, summary просто բան։ Tic-tac-toe, հա, հես։ Win detection-ը, detection-ը JS-ով։ Ախպեր, ես ինչ անեմ։ Իննադի վայրագներ է գրում է։ Սա կոորդինատների բանով գրում է, բայց ես Ես սրա մի հատ ուրիշ ավելի լավ տարբերակ գիտեմ, տղեկ։ Պրոստը խճճվելու եք։ Չեմ ուզում խճճվեք։ Այս տարբերակով գոնե հասկանում եք ինչ է կատարվում։ Հա, սենց պարզ էր տիկ։ Մենք պրիմիտիվ լուծում ենք տվել։ Մենք հələ փորձել ենք պրիմիտիվ լուծում տանք։ Էս ավելի բարդացված ու կոպիտ ասես մաթեմատիկական լուծում է։ Շատ բարդ բան ինքը չի արել իտոգում։ Սպասի ասեմ, give me another way. Էսի բանն ա։ Middle column, right column։ Պրոստը բանի կոորդինատներ ա գրել։ Պրոստը ինչն ա սրա էշությունը։ Բա ոնց ես պահել, այ ապուշ խոսքի x ու y-ը։ Ինքը գիտես ոնց ա գնացել, ինքը չի բաժանի Գուրգեն ջան x ու y-ի։ Իր համար կա 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Հա՞։ Եթե տենց գնամ, հա, ախպեր, 0-ն 1-ը, 2-ը պետք է իրար հավասար լինեն։ Տողերով 0-ն, նայ, 1-ը, 2-ը պետք է իրար հավասար լինեն։ Կամ 1-ը, 2-ը, 3-ը, տիկ չէ։ 3-ը, 4-ը, 5-ը։ Կամ, Գուրգեն ջան, ուրեմն նայ ինչ ա ստացվում։ 0-ն 3-ը ու 6-ը։ 0-ն 3-ը, 6-ը պետք է իրար հավասար լինեն։ 0-ն 6-ը, 3-ը պետք է իրար հավասար լինեն։ Նույն բանը, 1-ը, 4-ը, 7-ը, ախպեր, մի-մի հատ։ 1, 2, 3, 4, 5, չէ, 0-ից մինչև 8-ը հաշվել համարակալելով, տենց հերթը բաները գրել են։ Սա կոորդինատներով գրել է, այսինքն մի հատ էլ իրան պետք ա եղել, Գուրգեն ջան, ուրեմն համար, ինքը համարով ա գնացել։ Համար 1, համար 2 ջոգիրտիկ, ինքը կոորդինատ հասկացողություն չունի։ 0-ը, 4-ը, Բայց օրինակ շախմատը չես կարող առանց կոորդինատի լուծես։ Քեզ պետք է համ x-ը, համ y-ը։ Հա, քեզ մենակ ձիու քո քայլի համար Սա պետք պետք է։ Մենակ ձիու քայլի համար դու չես կարող։ Հալա նրանք հեշտ են, այն փիղը անկյունագծով մի ձև շլպրդես կեկ, չէ, ամենահեշտը բանի քայլն է։ Սիմվոլի կամ էլ այն նավակի քայլը։ Հա։ Էսա նայ, տղեկ, էս 0, 4, 8-ն էլ անկյունագիծն է, 0, չէ, 4-ը ու 8-ը։ Ահա։ Ինչ ա արել, բատիկ։ Թող ապրացե, ախպեր ջան։ Հա, զանգվածի 0, 1, 2-ի վրա։ Էսի նույն բանն ա, որ գրեմ Win Patterns-ի, ախպեր, էս բանն ա, էս զանգված։ Էս նույնը կարա էր գրել pattern-ի 0-ն ու pattern-ի, ասում ա, եթե pattern-ի 0-ն կա ու pattern-ի 0-ն, էս ինչ ա ստուգել, pattern-ի, էս հեշտություն ա։ Իտոգում ախպեր, էս կոորդինատներն ա քեզի պետք եղել 0-ն, 1-ը, 2, այսինքն զանգվածի մեջից դիք 0-րդը, 1-րդը, 2-րդը։ Դա կարա լինի 3, 4, 5 թվերը։ Հա։ Շատ բան ա, մի քիչ խոճուճ ա ստուգած, հա։ Հա, մի քիչ, մի քիչ։ Բայց ընդհանուր պարզ ա, չէ՞, ինչ ա կատարվում։ Լուծումներ տղեկ, ես սրան այնքան կա, մի ChatGPT-ին մի ութ անգամ է ասեմ ուրիշ տարբերակ, դու ուրիշ տարբերակ էլի կտա, էլի։ Ըստ էս, էս լուծումը ինչ եմ սիրում։ Էսի ավելի լուրջ ա տանում դեպի շախմատ։ Էս X X ու Y կոորդինատներն ա ինձ շատ պետք էլ, ես ուզում եմ ձեզի ավելի շատ բացատրեմ ոնց ա պետք ճիշտ ինֆորմացիան պահել տղեկ։ Ու ճիշտ ինֆորմացիան վեկալ է տախտակից, հա, Գուրգեն ջան, թե չէ, եթե դու ճիշտ ինֆորմացիան չկարողանաս պահես ու վերցնես։ Մենք մինչև 3-ն ենք խորհրդարանցել, հա, մինչև 8-ը, չէ, էս որ նոր-նոր սկսել Քայլերի բանով ես ասում, քայլերի բանով մենք 6 по-любому, 8 հատ, նու 8 հատ բան կդանենք։ 6-ը քայլ։ 7։ Իտոգում սրանց քայլերը նույնն ա լինելու, իմն է իրան։ Չէ, էս պահը չեմ ասում, շախմատի բանն է։ Հա, շախմատը։ Տեղը, այնտեղ տեղած 3-ի տեղը, այնտեղ 8 պիտի գրենք ու էլ բան, 3 անգամ սարքելու տեղը, հենց ասած։ Դե սարքենք։ Նո, չէ, ան Դե 8-ը պիտի գրենք, էս քոլն է, պիտի Y-ն է, պիտի լիներ պրինցիպի 8-ը։ Ըստ մենք գնացինք բան, տող ու կուբիկ կոորդինատ, այսինքն մենք ուրիշ հարթակով գնացինք, էլ։ Էսի ավելի շատ հա նման է շախմատի բանին, ավելի նման է շախմատին։ Զուտ տախտակի բան։ Հա։ Պրոստը դե պիտի այդ կլասը սարքես, Պիտագորաս էլ սարքի, պրինցիպի։ Որ նա դե Էդի ոնց պիտի աներ։ Մատերներ Այդ որ ад ես անում այդ բանը, դրանց կլասը վրա։ Հա։ Այնտեղ պիտի ես ասում այդ կլասը սարքած ունեներ, կամ էս թայլով պիտի փոխել իր բանը։ Չէ, պրոստը կասեինք CSS-ով, որ ամեն երկրորդը 2 N։ Դինի սև։ Կամ եթե աս չայ, կամ այդպես, կամ էլ Երկու N։ Առանձին կլաս պիտի սարքի, կամ այնտեղ Դե ոնց եմ call-ին տվել, call կլասը սարքել, with height տվել։ Նույն ձևի call-ին պիտի ասել, ախպեր, ամեն երկրորդը պիտի սև լինի, կասել, օքեյ։ Հա։ Դա իրականում շախմատ սարքել է, դիմեն, ես իմ ինչ ա գիր։ Դու ժամանակի հարցը չեմ ասում, մի բարդությունը։ Ժամանակի մզմզ գործ է, Բայց խոսքի գաձև քայլը որ սարքենք, նա հետաքրքիր տնային կտամ տղեկ ուրիշ։ Է, հա, create element, create element-ի մասով, էլի։ Չես ուզում տա։ Հարցնում եմ։ Նայ, սենց ո՞ր մի բան։ Չէ, մի քիչ ուրիշ։ Դեռ պետք է։ Ավելի, չէ, հետաքրքիր խաղ եմ տալիս։ Թեթրիսը կտա։ Դա զուտ տղեկ, ուզում եմ զուտ էս create element-ների հետ պես եմ աշխատի։ Create element-ների, append-երի։ Հələ մի հատ սենց ասեմ ձեզի, հաջորդ դասին հարցնել եմ ուրիշ ինչ մեթոդ գիտեք, խոսքես create element ու append չայլ։ 100% խոսքի որ կայքը բացես, լիքը լցած այդ ինֆորմացիա։ Այ, սա, այդքան ChatGPT-ից ջանսար է։ Այ եթե գոնե իմանամ այդպես։